3 olacak. Նախ ողջունենք մեր գործընկերոջը պարոն Յութուջյանին շատ հաճելի է որ նա այսօր մեզ հետ միացավ հեռակապով կոմիտաս գիտաժողով փառատոնի շրջանակում այս բանավեճը կամ խոսակցությունը կամ զրույցը ինչպես կուզեք Տաթևիկ ջան քի խնդրեմ այս կողմ շարվեք որ տեսնենք ձեզ որտեղ մենք ստիպած ենք այսպես թեկությամբ նայել ձեզ Սոսկ, այսպես թեմատիկ հետաքրության առումով չէ, որ նախատեսեցինք։ Սա իսկապես կարծում եմ, որ հարց է, որ բարձրանում է մեր երաժշտագիտության առջև, և այդ հարցից բխում են առավել ճյուղավորված խնդիրներ, որոնք առնչվում են հայ հոգևոր երաժշտության ուսումնասիրման մի շարք ոլորտների։ Հիմնական խնդիրը, որ կարող է ծագել եւ դրա վերաբերյալ ունենք տարբեր տեսակետներ մեր երաժշտագիտական միջավայրում, հետեւյալն է. 19-րդ դարի երկրորդ կեսին վերացայնագրված հայ հոգևոր երգի տարատեսակ դրսևորումները, շարակնոցի երգերը, ժամագրքի երգերը, պատարագի երգերը եւ այլ առանձին նմուշներ, որոնք արձանագրվեցին ամենատարբեր երգվածքներում, մենք 4-5 տարբեր բան միջև դարի սկիզբ ունեցանք տարբեր երգվածքների ձայնագրություններ տարբեր երաժիշտների կողմից եւ տարբեր ավանդույթներում արդյոք այդ երգանմուշները կարող են համարվել հայկական միջնադարի մշակութային արտահայտություններ, թե այնքան են փոխված շեղված, աղավաղված, արմատից կտրված, որ չեն կարող արտացոլել հայկական միջնադարը, այլ իրավունք ունեն կոչվելու Սոսկ 19-րդ դարի երաժշտական արդյունքի դրսևորում։ Կարծեմ, թե շատ բան չաղավաղեցի մեր բանավեճի հիմնական թեմայից։ Հարցի վերաբերյալ կարծիքներ ունենք ես, կարծիք ունի իմ երիտասարդ բարեկամը Մաշտոցյան անվան մատենադարանից Արուսյակ Թամրազյանը եւ մեր հարգարժան գործընկերը, որ այսօր Եվրոպայի տարբեր համալսարաններում է պաշտոնավարում, պարոն Հայկ Յութուջյանը։ Հիմա, որպես սկզբնական, այսպես փուլի համար, բացման փուլի համար, ես առաջարկում եմ, որ մեզնից յուրաքանչյուրը 5 րոպեի շրջանակում իր հիմնական մոտեցումները արձանագրի եւ հետո կսկսենք արդեն յուրաքանչյուրս մեր փաստարկները տերել եւ մեր մոտեցումների հիմնավորումը ներկայացնել ձեզ։ Պարոն Յութուջյան, համաձայն եք, որ առաջնությունը տանք մեր թանկագին Արուսյակին, թող ինքը սկսի բացատրել իր տեսակետը։ Լիովին համաձայն եմ, որ թանկագին Արուսյակին։ Շատ լավ, Արուսյան ջան, ավելի Շնորհակալ եմ շատ։ Ձեր հարցադրումը իհարկե այսպես ծայրահեղ կտրուկ էր, 19-րդ դար թե ընդհանրապես կապ չունի, իհարկե սա մի քիչ շատ պիտի լինել կտրուկ անձնավորություն այդ հարցին միանշանակ պատասխանելու համար, մեզ գիտությունը միշտ սովորեցում է ավելի ու ավելի զգուշավոր լինել։ Եվ համենայն դեպս մեզ հասել է 8-ձայն համակարգ, որի մասին եւ կա ինչ-որ ձևով դա 19-րդ դարում հարմարեցվում էր խազերի հետ, փորձում էին ըստ դրա խմբագրել շարականներ եւ այլն եւ այլն, որի մասին վստահ եմ Հայկ Յութուջյանը գործընկերիմ ավելի մանրամասն կխոսի, քան որ իր աշխատանքները անմիջականորեն հենց առնչվում են Խոշորագույն խազա գետի Երատնտեսյանի գործնական առումով Խազագետի ուսումնասիրությունը եւ թե ինչպես է սա արտացոլվել իր իսկ շարականների խմբագրության եւ ձայնագրման մեջ, այսինքն ինչ որ եզրեր մենք ունենք։ Ինձ համար գործնական հարցը, որ այսօր կարող է արձարծվել եւ հետագա քննարկումների տեղի կտալ, հետեւյալն է։ Ինձ համար ակնհայտ է թվում մի պարզ փաստ. Եթե եղանակները փոփոխված չլինեին, մենք խազերի վերծանության խնդիր չենք ունենա։ Սա ակնհայտ փաստ է։ Մենք կարող ենք ընդունել, ասենք,
Levon Հակոբյանի տեսակետը եւ որոշել որ խազերը շատ մոտավոր նշանակություններ են ցույց տալիս եւ եղանակները չեն փոխվել։ Ես այստեղ բերել եմ իր բանից օրինակներ, որտեղ տալիս է խազերը եւ եղանակը։ Այսինքն ես կարող եմ հասկանալ այս խազը ինչու է այստեղ դրված, բայց ես չեմ կարող հասկանալ ինչու է մի դեպքում երկար դրված, մի դեպքում պարույկ դրված, չկա դրամաբանություն։ Ուրեմն հարցը հստակ է, որքան են փոխվել եղանակները, ուղիղ այնքան, որքան խազերը անհասկանալի են մեզ համար։ Ինձ համար հարցերը կարող են լինել հետևյալը. Խազագրության մեթոդը ինքնին, որքանով էր այն ճշգրիտ ցույց տալիս տվյալ եղանակը եւ որքանով է սա պահպանվել դարեդար, ճշգրիտ ֆիքսում տվյալ, չգիտեմ, ինտոնացիան կամ որքանով էր այն կախված ձայնային համակարգից եւ որքանով ոչ, որտեւ եթե շարակնոցներում մենք ձայն առանց ձայնի խազը չենք կարող հասկանալ, ապա մանրուսմունքներում հաճախ այդ ձայնային նշումները չկան։ Ուրեմն ինչ մեթոդ, ես այստեղ պիտի առաջարկեմ խոսել այդ առումով խազագրության երկու մեթոդի մասին, որ կարծեմ միջնադարում գոյություն ուներ։ Եվ մինչև ուր են սրանք հասել, որ պահից է ինչ որ խզում տեղի ունենում, որի մասին խոսում է եւ եղերա տնտեսանը, որ վերջին 50 տարում շատ ավելի են փոխվել եղանակները, քան դարերի ընթացքում, եւ սա հելի կապում է թուրքական, ալաթուրքի, չգիտեմ, երկելու հետ եւ այլն։ Ուրեմն սա երկրորդ հարցն է, մինչև ուր է հասել, որտեղից է տեղի ունեցել խզումը եւ որ շերտերն են կորսվել եւ ինչու։ Դա մելիզմատիկ երաշտությունն է միանշանակ։ Շարականները ինչ որ ձևով այդ խազագրությունը գործնական դաշտից դուրս չի գալիս, ուրեմն ինչ որ եզրեր եղել են երկեցողության եւ խազագրության միջեւ։ Եվ վերջապես ամենակարևոր ինձ համար, եթե մենք ունենք հասած համակարգ եւ ունենք հարստագույն խազագրություն, ինչ եզրեր կան կոնկրետ, ոչ հիպոթետիկ, ինչպես եղել է մինչև այժմ, ավելի գործնական խազագրության ուսումնասիրության եւ ինչ որ համադրությունների ներկա պահպանված օրինակների հետ եւ ինչ հաջողությունների մենք կարող ենք հասնել այս ոլորտում խազագրության, որտեվ սա եւս շարքում ընդհանրապես խազերը ենթակա են ուսումնասիրության, ինչ որ գործնական արդյունքի կարող ենք հասնել, թե ոչ, թե զուտ բանասիրական արժեք ունեն, այսինքն նայում ենք, տեսնում խազերի հյուսվածքի եւ բանաստեղծական հյուսվածքների կապերը, որքան են մելիզմատիկ, ինչ բարբերականությամբ են մոտիվները կրկնվում, ինչ ինքնադարձեր կան, ինչ կառույցներ կան, քանի ասենք տաղարաններում որքան բանաձևային մեղեդիներ կան, երբ են սրանք իրար եւ այլն, սրանք այնուամենայնիվ մնում են բանասիրական դիտարկումներ, որքանով սրանք կարող են առարկայանալ որպես երաշտական իրողություններ։ Ինձ համար հարցերը սրանք են։ Հուսամ 5 րոպեն չանցա։ Շնորհակալ եմ շատ արյուսակ։ Խնդրեմ պարոն Յուսուջան, ձեր տեսակետը ներկայացրեք։ Իրո։ Բիլյուզեի բաստարս բաժնել որպեսի այս համարոդ ներածականիս ընգերանա։ Եվ բիդյուզեի հարցնել, դեսանելի է այժմ իմ բաստարս։ Դեսանելի է։ Այո։ Բայց պիտի խնդրենք, որ մի քիչ բարձր խոսեք, պարոն Յուսուջան։ Այո, վարգանը։ Մանրախոսս մոդեցուցի պերանիս։ Ավելի լավ է այսպես, պարոն Նավոյան։ Անհամեմատ ավելի լավ։ Շատ ուրախ եմ։ Շատ բարի, ուրեմն։ Սկսենք հարց տալու, թե ինչ գիտենք մեր եղանակած ծակման եւ գազուտյան մասին, որովհետեւ ինձի գտվի, որ մեզ հետաքրքրող միակ հարցը եղանակ մեզի հասած եղանակներուն հնությունը չէ, այլ իրենց ծակումնապանությունը եւ իրենց գազմախոսությունը։ Ուրեմն չանացի 3 գիշեր, որ եկեցական երաժիշները, որոնք գրծա այդ բաղուն հիշել, անոնց նկարները այստեղ ներկայացնել, եւ ասոնց մե բոլորը իբաց արյալ վերջին երկուկը, այսինքն Լուսահոգի բարոն Բետելյանը եւ Հոկելույս Զարեհ Սրբազան Ազնավորյանը, ասոնք
գործածեն 19-րդ տարու ընթացքում գլխավորաբար հայրեգոն դայաննալ բացառություն մնե իր գործունեությունը մեծավ մասամբ 20-րդ տարու առաջին 50-տեղի ունեցավ սակայն Գոմիդաս Վարդապետնալ նույնպես Եգմալյանը մեկ տարու վերջավորության հաջորդ տարի է սկսնավորության սակայն կարելի է ասել թե մեզի հասած գլխավոր եղանակները այս անցած աշխատանքներուն գբարդինք եւ ուրեմն ինչ գիտենք այս եղանակներու ծագման մասին գիտենք որ այս եղանակները արձանագրվեցան կամ խմբագրվեցան ամենայն խղճմնությամբ եւ ճշտասիրությամբ եւ այդ իմաստով լիովին հավաստի նկատվելու արժանի են գուցե պատշաճը զանազանել Եղանակները խմբակրողած եւ այնուհետեւ քրի առած եւ կամ սոսկ այլոց երկաձը քրի առողներու միջև զանազանություն տնել սակայն երկրորդ բարակային եւս հարցը կմնա թե երկողին երկաձը զորայնուհետեւ երկրորդ անցմը քրի առավ ուրգե եղավ ուրգե հասավ պամ եւս կրնանք ասել որ դարձեմ թե անվիճելի է թե քրի առողները միջնատարյան խզակրությունը չէին հասկանալ Թեև այդ խզակրությունները որոշ գոշտ մագարտագովմը օգտագործվեցան եւ ըստ որոշ վկայության շատ մի եղանակներ հարմարծվեցան եւ հարմարծվեցան ինչպիսի ձևով մեզի ամենեն հստակ դերեկությունները անգեղծ զորեն հաղորդված դերեկությունները գուքան Եղիա Դնդեսյան են Եղիա Դնդեսյանին կորձելագերբը հետերվյալներ ինքը նախ երբ շարականի մը խզակրությանց գնայր խազից խդությունը իմը դիգունենար գճանար ճանաչելի խազերու համակցություններու արգայության հիման վրա շարականները յենթացային եղանակային ստորապաժանումներու բաժնել նույնադեն գճանար ամանագային արժեից համագերբիլ իբացարյալ պարտ համատրության սպարակային եւ երբեմն կիրագից շեղումներով այս մասին շատ արժեկավոր դերեկություններ կան պատրիարքական հանձնախումբի ադենակության մեջ եւ հոն ուր դիբար եղանակ մգար իր միտքին մեջ եւ գտեսներ թե նման օրինակ խազեր գտնվին նույն յենթա ցայնեղանակային ստորապաժանման պատկանող խազերու մեջ կճանար եղանակները հարմարցնել համոզիչ կերպիվ լեցնելով հավելվածական վանգից վրա եղած մեղետիական թարծվածքներ սակայն նաև կնշմարենք որ այս իր սկզբունքները ոչ հետևողական ձևով դիրարկված են երբ փախտադենք զանոնք իր հայտարարած սկզբանց հետ եւ ասիկա թերևս վերակրելի է այլ քաղաքական չափանիշներու նախապատվություն ընծայելու պատճառով կամ որոշ գիսա հանգարձապանական սովորությանց աստեցության հարցումներ կան, որոնց պատասխանները չեն գիտեր, օդին մեջ զփացող այս դիբար եղանակները ուսկից եղան եւ որքանով այլ երաժիշտներալ նույն բանը արի։ Զանազան գրվաններ կան ենթադրելու, որ արնվազն պոլսեցի երաժիշտները քիչ թե շատ Դնդեսյանին գադարած քայլերը գադարեցի։ Ուրեմն զանազան եզրակացությանց ես հանգեցա։ Նախ եւ առաջ, եթե որոշ գոշտ համապատասխանություններ Պետ գոշտ, թեգուզ գոշտ համապատասխանություններ կպնդրենք խազից եւ եղանակից միջև, ինձի գտուի որ շարագնոցը ավելի խոստմնալից աղբյուր մնե, քան թե դաղարանը ժամակիրկը կամ բադարակամագույնս։ Նույն շարագանին համար իրար մեջ բավական դարբերող նմուշներ ունինք, թե նույն ավանդութեն են փխող եւ թե զանազան կետրոնները։ Վկայություններ կան, թե վերահորինումներ դեղի ունեցած են այդպիսի բարականեր ծանոթ են մեզի սակայն չեն գիտեր թե իրենց տարողությունը ինչպիսի է հնապույր նմուշներ կան որոնք թե ցայնեղանագային տեսակետով եւ թե իրենց ընդհանուր երաշտական գործողության տեսակետով դարբեր քաղաքիդական սկզբունքներու ենթակա են քան թե մեզի հասած եւ ընդունված երկացանգը ադիգա ինչ կրնա ասել մեզի գուցե այդպիսի հնապույր նմուշներ կրնան իբր տեսակը հերատիդակ ծառայել ավելի հերավոր անցյալը տեսնելու համար խազակրությանս հետ համեմատությունները շատ սահմանափակ օրինաչափություններ գցուցաբերեն եւ գրնան մեզի դրամապանական զուգագիմը առաջնորդել այսինքն գրնանք նշмарել զոր օրինակ թե թագեն ստեղի շարականներու բարակային որոշ խազերու խումբեր կան ուր Թահմիզյանի քրիարած եղանակներուն բարակային նույն մոտիվը նույն բներկը գտնենք
Եվ գրնահատի գամեսի գարձել դալ, թե ինքը միջնատարյան խասիցի մաստը կիդեր, մինչդեր գարձեմ, թե հիմա ձանոթ է մեզի, թե կիդակ ծապար հարմարձվեց այս բաները, այսպիսի համաբարասխանություններ ստեղծելու համար. Այս բոլորով հանդերց միդյուզեի շեշտել անգախ եղանակած հնության կամ ոչ հնության իրենց կեղարվեստական և հոգևոր արժեքը անվիճելի է։ Ուրեմն, բադասխանը չեմ գիտեր, սակայն իմ հագումս պիտի է լար բարոն Նավոյանին այդ երկու առաջարգած պևերներուն միջև գտնվող ճանապարհը որոնել, այսինքն ասել, թե թեև ինձի անհավանական գտվի, թե մեր կիցած եղանակները իսկապես 12-րդ տարու եղանակները ըլլան այնպես, ինչպես մեր Սուրբ Շարականակիրները գերկեին ծանոնք, սակայն դարագույս չկա, որ ասոնք շղթայիմը մաս կգազմեն, օրգանիկ գազմային անընդհատ ավանդության արկասի կնեն, և այդ իմաստով գարձեմ, թե ներելի է ծանոնք միջնատարյան ավանդության բոչիգը համարիլ, պայմանավ, որ շատ զգուշությամբ ասենք այդ ասածը, և մեզի չանանք համոզել, թե իսկապես այնիչ, որ շնորհալի երկեց այն է, որ հիմա կրի արված ունինք, եթե այդպես մեկը բնտողը լար, որ գարձեմ չկա, պիտի հարցնեինք, ուրեմն այս դասը տարբերակներն որ մեկն է հինը, որ մեկն է հավատարիմը, որ մեկն է շնորհալվո պերանին շրթներում վրա ծաղկածը, և եթե այս մեկն է, ինչու ոչ մյուսը և այս։ Հիմա, չեմ կարծեր, թե խզում դեղի ունեցածը, լա իմ կարծիքս այն է, որ մեր եկեղեցական երաժիշները այնպիսի անզուսպ ստեղծագործական հագումներ ունեին, սակայն մյուս կողմանե հավանաբար եկեղեցին բահբանաղական ըլլալով, տբիրները մեծավ մասամբ առանց փոփոխության խազերը կնթորնագեին, խազակրությունները մեծավ մասամբ շարագնոցի բարակային անփոփոխ մնացած են տարերու ընթացքին, սակայն երաժիշները իրենց ուզածը գերկեին, և այդպիսով աստիճանաբար եղանակները զարգացման ենթարկվեցան, զարգացմանց ալիքներու, զդմանց ալիքներու, վերահորինմանց ալիքներու, սակայն նույն բնական գազմային օրգանիկ ավանդության մաս կազմելով։ Այլ հարցումը այն, որ քիչ առաջ Արուսյակը ձևով այդ հարցումը շոշափած եղավ, ուղղակիորեն ազերը որքանով սահմանած եղած են մեր եղանակները նույնիսկ իրենց գիրարգման կակատնակետին, ասոր մասին տարբեր գարձիքներ արտահայտված են, թե խազերը ճիշտ բավարար էին եղանակը բետ եղածին պես կետարգետ նշելու, կամ մյուս կողմանե միայն իբր հիշեցում գծարային, ասոր ճշմարիտ պատասխանը չեմ գիտեր, ոչալ գիտեմ ինչպես կարելի է այս կամ այն ապացուցանել։ Իսկ Միդյուզեի պարզապես հավելուլ Արուսյակին ասածին վրա, որ գործնական օգուտը, որ ունին այս խազերը մեզի համար այսօր, այն է, որ եթե ընդունենք, թե որոշ խազեր ամանագային արժեքներ ունին, ավելի ճիշտ այդ վանգերը, որոնք որոշ խազեր կգրեն կամ չեն գրեր, այդպիսով որոշ ամանագային արժեքներ կստանան, ադիգա շատ օգտակար գործիք մնե բանասիրության մեջ, երբ կճանանք բնակիրներ խմբագրել, և ադիգա ինձ օգտակար եղած է Սուրբ Գրիգոր Նարեկացվո դաղից նոր խմբագրություն կազմելու աշխատանքիս մեջ։ Շատ շնորհակալ եմ։ Իմ մոտեցումը որ հետևյալն է, հայ հոգևոր երաժշտության ողջ զանգվածը, որ ձայնագրվել է 19-րդ դարում և 20-րդ դարի սկզբին տարբեր ավանդույթներում, հայտնի է, որ գոնե 5 հիմնական ավանդույթներ կամ երկվածքներ տարբերակված էին արդեն 19-րդ դարի սկզբին, այդ բոլոր ավանդույթներում ձայնագրված նմուշները հիմնականում, իհարկե առանձին երևույթների մասին միշտ կարող ենք խոսել, հիմնականում իրենց միջուկով միջնադարյան մշակույթի ավանդույթ են, արտահայտություն են։ Ինչու եմ այսպես կարծում, արդյոք ես տեղյակ չեմ այն փաստարկներին, որ դուք առաջադրեցիք, իհարկե տեղյակ եմ։ Հետևաբար ինչպես եմ վերաբերվում այդ փաստարկներին։ Նախ ես կարծում եմ, որ եթե մենք մեղեդիների հավաստիության հարց ենք բարձրացնում, և այն անպայմանորեն շաղկապում ենք խազերի վերծանության խնդրի հետ, մենք երկու բարդ հարցեր մի անգամից մտցնում ենք փակուղի։
Որովհետև Ղազերի վերծանման հարցը, ինչպես Արուսյակը նշեց, իր դեպքում անպայմանորեն արտացոլվում է մեղեդիների հարազատության հարցի մեջ։ Այսինքն, եթե մեղեդիները հարազատ են պահպանվել, ուրեմն Ղազերը պիտի բացահայտված լինեին։ Այդպես ճիշտ հասկացա։ Ես մի քիչ այլ կերպ եմ նայում։ Իմ կարծիքով Ղազերի բացահայտման գործում ոչ միայն մեղեդիների, իհարկե դա գործուն էր, ոչ միայն մեղեդիների խախտումները դեր կարող էր խաղալ, Ղազերի բացահայտման կամ չբացահայտման գործում հսկայական նշանակություն կարող են ունենալ բազմաթիվ հարցեր, որոնք առհասարակ կապ ունեն մեղեդու ճշգրիտ պահպանման կամ ոչ ճշգրիտ պահպանման հարցի հետ։ Օրինակ, մենք արդյոք ճիշտ ենք պատկերացնում միջնադարյան ավանդույթը։ Հակառակային բանին, որ մենք ունենք մեր ձեռքի տակ Ղազերով հիմնականում նմանատիպ ձայնագրված ժողովածուներ, դա բնավ չի բացառում, որ միջնադարում անգամ վանքից վանք ավանդույթը տարբեր չէր։ Ավելին, դա բնավ չի բացառում, ավելին ենթադրում ենք բազմաթիվ պատմական վկայություններով, որ միջնադարյան իրականության մեջ Մայր Հայաստանի և Կիլիկյան վանքերի միջև կարող էին և տարբերություններ լինել։ Էլ ավելին, Կիլիկյան վանքերի կամ Մայր Հայաստանի վանքերի այս կամ այն նշանավոր կենտրոնների միջև ավանդույթը, մեղեդիական ավանդույթի մասին եմ խոսում, ոչ թե ուղղ ձայն համակարգի, մեղեդիական, այսինքն մեղեդիական նկարագիր, դարձվածաբանություն, մեղեդիական մոտիվներ, դրանք կարող էին էականորեն իրարից տարբերվել։ Հետևապես, այդ ամբողջ հարստությունը այս կամ այն խողովակով, եթե գոյատևել և հասել է 19-րդ դար և տարբեր ավանդույթներում մարձանագրվել է, ու հիմա դրանցից 10-ը կարող են համընկնել, 1-ը կարող է չհամընկնել, կամ կարող են համասնակի համընկնել, կամ կարող են առհասարակ չհամընկնել, դա դեռ չի նշանակում, որ այդ մեղեդիները միջնադարյան արդյունք չեն։ Երկրորդ, իսկ ով ասաց, որ անփոփոխ են։ Իսկ ով է բարձրացնում անփոփոխ մեղեդու հարց։ Իսկ երաժշտական արվեստը, որ ժամանակային արվեստ է, և իր ինֆորմացիայի փոխանցման ճանապարհին երբևէ ինֆորմացիայի անկորուստ փոխանցման հարց չի առաջացնում, նույնիսկ եվրոպական արվեստում։ Ինչպես կարող է առհասարակ որևէ այլ արվեստում այդպիսի մաթեմատիկական ճշգրտության չափանիշ դնել։ Իհարկե փոփոխվել են, բայց փոփոխությունն արդյոք այնպիսին է, որ պահպանված նյութը դուրս մղի միջնադարյան ավանդույթ կոչվելու իրավունքից։ Իհարկե ոչ։ Ինչն է փաստարկը, ես ուրիշ փաստարկ կարող եմ բերել։ Եթե դա միջնադարյան ավանդույթ չէ, 19-րդ դարի արձանագրություն է, առավել ևս պետք է 19-րդ դարի իրավությունը այն դրանում շատ լավ երևար։ Մենք 19-րդ դարում ունենք 19-րդ դարի վերջից 20-րդ դարի սկզբից ունենք արձանագրված հայ քաղաքային երաժշտություն, հայ ժողովրդական երաժշտություն, ինչքան ասեք, այդ բոլոր շերտերում դուք կարող եք գտնել հոգևոր երգի տրամաբանությունը, նկարագիրը, բնութագիրը ունեցող մեղեդիական զանգված։ Ոչ, դա հատուկ է միայն հոգևոր երգերին։ Հետևապես 19-րդ դարի քաղաքային արվեստը, որ երևի ամենամոտն էր դրան, նույնիսկ նա հարազատություն չի ցուցաբերում։ Հետևապես դա նշանակում է, որ սա ինքնուրույն մի ոլորտ էր, որ ուրիշ տեղից էր գալիս և ուրիշ ձևով կոնսերվացված էր։ Եվ վերջապես, իսկ ով ասաց, որ բանավոր փոխանցումը պարտադիր ենթադրում է այնպիսի աղավաղումներ, որոնք առհասարակ հարազատության հարցը կարող են մեջտեղից դուրս բերել։ Մենք ունենք ժողովրդական արվեստի շերտավորումներ, որ տարբեր երաժշտագիտական մեթոդներով իրենց մեջ փաստում են արխաիկա, հնագույն շրջանի իրողությունների արձանագրում։ Այսինքն, ես իմ վերջին փորձը ասեմ, միջազգային գիտաժողովից եմ վերադարձել քիչ առաջ Մյունխենում, մեր վրացի գործընկերները ուղղակի հայտարարեցին, որ բանավոր ավանդույթի պահպանման ձևը ավելի ուրեմն հավաստի է և ավելի վստահելի, քան կրավորը։ Արտաքին հայացքից սա ծայրահեղ ձևակերպում է, բայց որոշ փաստարկներ կարող են ինչ-որ ճշմարտության հատիկներ նաև այստեղ իրավիճակը ցույց տալ։ Եվ վերջապես, 19-րդ դարի գոնե թաշճանական մեղեդիների, ձայնագրության մեղեդիների պատմական վկայված ծագումնաբանություն առնվազն 18-րդ դարի Սիմյոն Երևանցու դպրոցից հետապնդելի է։ Առնվազն, էլ չեմ խոսում մյուս օրինակների ում կողմից արձանագրված և որ ավանդույթին պատկանելու հարցերը։
Ուստի, այս բոլոր համախումբը չհերքելով, որ կա խազերի լուրջ պրոբլեմ, եւ դա պետք է ինքնուրույն որոշել, չհերքելով այո, որ փոփոխություններ են եղել, ավելին, պարոն Յութուջյան, չեմ կարող ձեզ հետ չհամաձայնել, որ այդ հսկա զանգվածի մեջ նաեւ հանդիպում են մեղեդիներ, որոնք խիստ երիտասարդ են, որոնք իսկապես 13-րդ դարը, ես ուղղակի այս պահին կարող եմ իմ կոնե զգացողությամբ ասել, պատարագի վերջի 112-րդ սաղմոսի եղիցի անուն տիարն, 13-րդ դարի հայրենասիրական երկի մեղեդի կթվի ինձ կոնե, այսպիսի բաներ էլ կան, իհարկե կան, բայց հիմնական զանգվածը, որը այո շատ ճիշտ է եւ բոլոր երաշտագետները կոնե դրանում համաձայնեն, շարակնոցային զանգվածն է իր միջուկի մեջ, տեսեք, չեմ ասում անխախտ է պահպանվել, ճշգրիտ է պահպանվել, միջնադարյան մշակույթի արտահայտություն է, ես այսպես եմ մտելու հարցին, հիմա խնդրեմ հերթականությամբ նորից սիրելի Հարուսյակ։ Շնորհակալություն, ես կուզեի նախ ձեր հարցադրումներին պատասխանել, հետո առաջարկել այն ինչ որ գուցե ես կարող եմ ներկայացնել, եւ իմ ներկայացնելիքը որպես կանոն պարունակում է իր մեջ արդեն հարցադրում, եւ բնականաբար ինձ թվում է մեզանից ոչ մեկը չի պնդում, որ սա 19-րդ դարի ուրեմն ավանդույթի արձանագրում է կամ 18-ի, առնվազն մենք գիտենք, որ մենք չգիտենք, եւ առնվազն մենք գիտենք, որ դա փոխանցված ավանդույթ է, այսինքն դա երկնքից չի իջել Պոլսում կամ չգիտեմ որտեղ, այսինքն դա դայերով փոխանցված ավանդույթ է։ Հիմա երբ որ խոսում ենք փոփոխության մասին, որ բանավոր ավանդույթը կարող է փոփոխվել, սա բնականաբար ինձ մոտ ապրիորի պնդում չէ, այսինքն ես առաջին օրից, երբ մտել եմ Մատենադարան, սկսել եմ ուսումնասիրել մանրուսման ծրագրերը, եւ ինձ զարմացրել է մի փաստ, ինչու ասենք պահպանված եղանակները, բնագրերը այսպես կոչված, որ տպագրվել են ներսը շնորհալու անունով, ինչու Գրիգոր Նարեկացու տաղերը պարզ չեն համադրվել խազերի հետ, եւ այսինքն այնքան բարձ է այնտեղ տեսնել, որ ուղղակի տարբեր են եղանակները, մենք խազերը չգիտենք, բայց գոյություն ունի խազերի բնույթ, բանկերի վրա բաշխվածություն, խազային հյուսվածքների, վերջապես մոտիվային կրկնություններ եւ այլն եւ այլն, որը հստակ ցույց է տալիս, որ այս եղանակը տարբեր է, ասենք հավունը ու ձայնավորի վրա է ամբողջ այդ մելիզմատիկ դարձեր եւ այլն, նույնը հիշես ցուկը, որ ես ցույց կտամ, այսինքն խնդիրը սա է, մենք ունենք մի շատ հետաքրքիր այստեղ խնդիր, մենք ունենք մանրակրկիտ խազագրված մելիզմատիկ երաշտություն, շատ մանրակրկիտ, բավական էր մենք այդ խազագրությունը դնենք պահպանված եղանակի կողքին, եթե այդ եղանակը քիչ թե շատ անփոփոխ էր պահպանվել, եւ մեկ երկու օրինակի վրա մենք խազաբանական շատ այսպես առաջ ընթացող դիտարկումներ կանենք, եթե չասեմ վերցանություններ, ուրեմն երբ մենք գործ ունենք մելիզմատիկ ավանդույթի հետ, այստեղ մենք բախվում ենք այդ ողբերգական կորստի հետ, մի կողմից եղանակները սկսում են աստիճանաբար կորսվել, մենք արդեն 15-րդ դարից դիտարկում ենք այդ երևույթը, որ վանական ավանդույթը քիչ-քիչ աղքատանում է, ես այդպես եմ ընդհանրում, որտեղ քիչ-քիչ երեկոյան ժամերգության եղանակները դուրս են գալիս, խոնարեցուները, պահեց շրջանի ուղիցիները, մեսեդիները ներկայանում են չխազագորված, ուրեմն ժամամուտերը չխազավորված այդ ճաշուժամի, որոնք ամենամելիզմատիկ երկերն են, սրա համար եմ ես ասում խզում, ես դա օրինակներով էլ կփորձեմ ցույց տալ, այսինքն մի կողմից ծիսական կիրառությունից դուրս գալը, մյուս կողմից այս նույն եղանակների փոփոխությունը համընթաց է տեղի ունենում, շարականի դեպքում մենք առնչվում ենք ուրիշ խնդրի հետ, ես կարող եմ օրինակներով ցույց տալ, եթե ժամանակ կա, ես ուղղակի գուցե Հայկը ինձ հետ չհամաձայնի, բայց այն ծրագրերը, որոնք ես նայել եմ, ինձ մտածելու տեղիք են տալիս, որ մենք գործ ունենք խազագրության, գործ ենք ունեցել խազագրության երկու մեթոդի հետ, ոչ տարբեր խազագրությունների, այլ հենց երկու մեթոդի հետ, մեկը ավելի այսպես
Ութ ձայնի մեջ գուցե ավելի հստակ տիպար եղանակների դեպքում խազագրությունը, այո, եթե կարելի է։ Այսինքն այն ինչ որ մենք կարող ենք անվանել շարականների ոչ մելիզմատիկ վանկերի խազագրություն։ Հա, սա տեսեք, ես այն ինչ որ ես անվանում եմ, այսպես ասած, խզում, չէ՞։ Մենք տեսնում ենք 15-րդ դարի ալելուն եւ մենք տեսնում ենք նու ենթադրվում է 17-18-րդ դարերի։ Մենք շատ հստակ տեսնում ենք, որ խազերը չեն վերանում, բայց սրանք դառնում են մոտավոր։ Եվ եթե ուշադիր նայենք, կտեսնենք, որ մելիզմատիկ առաջինը դուրս են գալիս տրոփ խազերը, ամենաանհասկանալի խազերը, ուրեմն մնում են ընդհանուր նկարագրական, հաճախ երկար խազեր եւ այն ճշտակիր խազերը, փուշ, խունջ, որոնք շարակնոցներում էլ շատ բազմազան են, այսինքն այդ սիլաբիկ երկերի մեջ դուք խազերի մեջ շատ ավելի մեծ բազմազանություն կտեսնեք։ Ինչ ինձ ենթադրել է տալիս, որ շարականների դեպքում տարբերակային երկեցողությունը շատ ավելի տեղի ուներ, քան մանրուսմունքների դեպքում, որտեղ այն 100-ից ավել ձեռագրերը, որ ես նայել եմ, շատ ավելի մանրակրկիտ եւ անփոփոխ են խազերը գրված։ Ինչու ես համաձայն չեմ մի փոքր, բայց կարող եք վիճել, որ այս խազը այլ կերպեր ընթերցվում այս կամ այն դպրոցում, այսինքն ուղղակի ռադիկալ տարբեր, ոչ թե ինչ-որ ավելի փոքր, որովհետև նախ եղանակները փոխվում էին միջնադարի ընթացքում, եւ մենք տեսնում ենք, ինչպես նույն եղանակը խազագրվում էր այլ կերպ։ Եկեք ճշտենք, շարական թե մանրուսմունք։ Ես կարծում եմ, որ սրանք մի փոքր տարբեր են, որովհետև մանրուսմունքը, հա, շարականը, որովհետև այո, մանրուսմունքները հստակ առանց որևէ փոփոխության մինչև ուրեմն 1644 թվականը մենք ունենք մանրակրկիտ խազագրված մանրուսմունքներ, այսինքն մինչև այս պահը հստակ է, որ պահանջվում է, սա որպես դուք լսում եք։ Չէ։ Ոնց որ։ Մեկ էլ ես կարամ խնդրել այդ որ փոխեմ։ Մի հատ ուղղակի ես Պարոն Հայկ, դուք լսում եք։ Ձեր խոսածը գլսեմ, բայց երբ պարոն Նավոյանը պամսավ Zeit zu setzi. Այո, որովհետև հա, Նավոյանը կողքից էր ասում։ Պաստորեն լսում։ Ցես գլսեմ, այո, եւ հիմա բաստարնալ դեսնելու առավելությունը։ Ես խնդրեմ 2 րոպե, ուղղակի ուզում եմ սա ավելի ես, հա, ես դուք ինձ հուշեք։ Ուրեմն տեսնում եք, ես դրել եմ մելիզմատիկ ալելուները, եւ արդեն այն տեսքը, որ ստանում ենք 18-րդ դարում, որից հետո ես այ մոտարապես այս շեմին ես կարծում եմ մելիզմատիկ երաշտությունը ինչ որ փոփոխություններ կրել է։ Հիմա տեսնում ենք միզիս անտեսարներ, այստեղ ընդհանրապես մեր խազագրությունը դարձել է մոտավոր, սա Վիեննայի պատարիք է, էլի թվագրված չի, բայց հավանաբար 18-րդ դար է։ Եվ տակը միզիս անտեսարներ տեսնում ենք մելիզմատիկ, այսինքն որոշակիորեն մենք գործ ունենք արդեն խազերի, ես կարծում եմ, մոտավոր կիրառության հետ, այն ինչ որ մենք տեսնում ենք 19-րդ դարում թերևս, որ կային տիրացներ, չինեմ, որ երկում էին խազերով, այսպիսի վկայություններ ունենք։ Հիմա մանրուսմունքներում մենք սա եւս նույն օրինակն ենք տեսնում, ես այս օրինակները բազում կարող եմ բերել, կարծում եմ հստակ է։ Ձախ կողմում մենք մանրուսման ավանդույթն է միջնադարյան, աջ կողմում արդեն ավելի ուշ ժամագրքերից, պատավիկներից քաղված համարժեք օրինակները, որտեղ հիմնական խազերը տեսնում ենք փոխարինված են երկարով։ Երկարը գրեթե արդեն ամեն ինչ սկսում է նշանակել, ինչպես ներկայացված է Արթուր Շահնազարյանի ուսումնասիրության մեջ։ Հիմա այս չգիտեմ ինչու է այսպես,
Ներեցեք, բայց սա ուրիշ բան է։ Չէ, բայց ուղղակի ահա, լավ։ Հիմա հիշեցուկը, ես կարծում եմ բոլորս հիշեցուկի մեղեդին հիշում ենք, դժվար չի նայել եւ տեսնել որ հիշեցուկ եւ այլն, այսինքն վանկերի բաշխումը ամեն ինչը այստեղ տարբեր է եւ ընթացքն է։ Մեծ դիտողականություն սրա համար պետք չէ։ Նույնը մենք կարող ենք նայել ուրեմն նարեկացու տարի դեպքում։ Հիմա ինչու եմ ես ասում, որ իմ կարծիքով գոյություններ երկու համակարգ։ Մանրուսմունքները որպես կանոն գրվել են կրոնավորների համար, ովքեր գիտեն բնագրերը եւ այն։ Հիմա մենք տեսնում ենք, որ բոլոր ալելուները, Տեր ողորմյանները, վերջին վանկերը, մելիզմատիկ ուրեմն երկհասարությունների շատ մանրակրկիտ կերպով խազագրված են։ Սաղմոսներից, քարոզներից բերվում են միայն առանձին վանկեր եւ ամենաընդհանուր խազերով։ Այսինքն սա ենթադրում է մեկ, որ այս սաղմոսերգությունը, այսպես կոչված, գործում էր տիպար եղանակների արդեն հայտնի դիրույթում, երկրորդը, որ այստեղ այնուամենայնիվ չեն կարող չլինել տարբերակումներ եւ փոփոխություններ, մարդիկ ռոբոտներ չեն։ Ուրեմն աջ կողմ տեսնում եք բարեբախտաբար ոչ կրոնավորի համար դրված օշինի ժամագիրքը, որը չգիտի այդ բնագրերը, եւ մենք տեսնում ենք, որ էլի հազերի տողերը, սամոսների տողերը բերված են ամբողջությամբ, բայց խազագրված չեն։ Ուրեմն երկողը երկում էր ինչպես կցանկանար, խնդրեմ։ Նու տիպ չէ, ներեցեք, ոչ ինչպես կցանկանար, հայտնի տիպար զարգացման շրջանակներում, որքան ազատ, նույնը քարոզը տեսնում ենք մանրուսմունքներում։ Ես ձախ կողմում նշել եմ, թե այս հսկայական քարոզից քանի վանկեր ներբերված աջ կողմում, այսինքն մնացյալը երկում էր վանականը այնպես, ինչպես երկում էր։ Սրանք իսկ էլի աչքով հստակ կարող ենք տեսնել, մանրակրկիտ խազագրված են, նույնիսկ տար խազերով, չգիտեմ, հնարավոր է ագոգիկ ինչ-որ շեշտեր ցույց տվող նշաններով եւ այլն եւ այլն։ Խնդրեմ, ալելուն մանրակրկիտ եւ տեսնում ենք վաներից առանձին վանկեր։ Հիմա ես կարծում եմ, որ շարակնոցների դեպքում սա իմ առաջադրած հարցն է, հարցադրումն է։ Ես կարծում եմ, որ շարակականների դեպքում մենք գոլ ինչ որ մի միջին շերտի հետ մենք ունենք 98-30 հնագույն շարակնոցը հայտնի, որտեղ հին շարականներից բերված են միայն առանձին վանկեր, մոտավոր խազը, շեշտ, բութ, փուշ, այսպես։ Իհարկե, սա դուք կարող եք ասել, որ հատուկ Երուսաղեմի այդ կրոնավորի համար է գրվել, որը գիտեր այդ եղանակները եւ այլն եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ ամբողջ շարակնոց խազագրված է, շնորհալուն վերագրվող որոշ շարականների ամբողջական տեքստն է, մնացյալը տրված է այսպիսի հուշող ձևով։ Բայց երբ ունենք մելիզմատիկ վանկեր, այսինքն հատկապես օրինակ այստեղ վերել եմ ապաշխարության շրջանի հարցշարականների գործատները, որ շատ մելիզմատիկ։ Էլի մենք պարակրկիտ տեսնում ենք խազագրված նույն շարակնոցում։ Ուրեմն լավ, ես կարծես թե մի քիչ ինձ մոտ տեխնիկական խնդիր է տալիս։ Ամեն դեպքում կարծում եմ, ահա, այս նույն տեսնում ենք այս աջ կողմի շարականը շնորհալուն է այդ պատճառով տեքստ ամբողջությամբ գրված է, եւ Անտոն Անապատակայինը ոչ ամբողջությամբ։ Դարձյալ այս եւ այլ շարակնոցների մեջ մենք տեսնում ենք, որ այստեղի խազերը ավելի ցանցառ են, այսինքն տարբերություններ կան, կան խազերի միջև տարբերություններ։ Ես կարծում եմ եւ ես առաջարկում եմ ձեզ իմ տեսակետը վիճարկել, ես կարծում եմ, որ արդեն այս շարականների, այս տիպի շարականների խազագրությունը ցույց է տալիս, որ սրանք ավելի տիպական եղանակների իմացության շրջանակում արվող խազագրություն է, ի տարբերություն օրինակ ավելի մելիզմատիկ վանկերի, իսկ դա արդեն նշանակում է, որ առավել կամ պակաս չափով այստեղ կարող են լինել տարբերակումներ։ Ցեք ես երևի երկար խոսեցի։ Հարգելի Արուսակ, ես իհարկե
Արձագանքներ ունեմ ձեր ելույթին, մանավանդ որ մանրուսմանը ես էլ մի փոքր առնչվեցի եւ նույն օրինաչափությունը ես նկատել եմ, այո, առանձին վանկեգի առանձնացված արձանագրությունը գրեթե նույն կարգի եզրահանգմանը մեկել, համարելով որ քանի որ մյուս տեքստերը ժամագրքում կային, անհրաժեշտություն չունեին մանրուսման մեջ արտացոլելու, միայն դրանք էին բերում, որոնք կարիք կար եղանակավորելու։ Հիմա բայց դա չի հարցը։ Թողնենք, ես հիմա ձեզ մի քիչ հետո կփորձեմ պատասխանել ձեր առաջադրած հարցադրումներին։ Հիմա խնդրենք, որ պարոն Յութուջյանը իր մոտեցումներն առաջ արտացոլի մեր խոսացածի վերաբերյալ, հետո մենք կանդրադառնանք նաև իրար ասած փաստարկներին։ Շատ լավ, համեցեք։ Շատ շնորհակալ եմ, պարոն Նավոյան։ Ուրեմն, բիդյուզեի հագաստել թե ձեր նախապես ներգացուցած ասենք գեդերուն եւ թե արուսիագին առաջարկած գեդերուն, որոշ բաներու հետ լիովին կհամացանիմ, որոշ բաներու մասին քիչ ավելի վերաբահեմ։ Ես կարծեմ, թե եթե այնպես բանացեմ, որ դեկրենք, որ մեր շարագնոցի ներգայիս մեզի հասած եղանակները իրենց ամբողջ հարստությամբ եւ բազմազանությամբ կարելի է որոշ իմաստով միջնադարյան մշակույթի արկասիկ համարել, կարծեմ, թե այդպիսի ձևակերպման հետ ովևէ վերաբահում կամ դժվարություն չունիմ, սակայն իմ ենթադրությունը սպիտի լարվի, որ միայն միջնադարյան մշակույթի արկասիկը չեն այն եղանակները, այլև վաղ նոր ժամանակներու եւս քերակիդական գնիկը հավանաբար գգրեն, որովհետեւ սերունդ թե սերունդ ճաշակներու փոփոխման աստեցությունը եւս գրած բիդիլա, իսկ շատ մի եղանակներու բարակային գիտենք, որ ավելի զարդարուն դարձած են, ավելի ձորուն դարձած են, որ համը որ բնական երևույթն է, ուրեմն առանց զանոնք անչադելու միջնադարյան մշակույթի հետ, որ մե իրենք իրենց ագունք ունին, քիչ մահվելի բազմախավ եւ այսպես զանազան տարերու ներդրումներ մեզի բերող այսպես հարուստ մարմին մը գգազմեն, այդ ձևով պիտի ընգալեի ես ձեր սածը։ Իսկ եթե նկատի առնենք պերանացի ավանդույթը, և թե որքանով գրնա թերևս ինչպես մեր վրացի բաշտունակիցները, ինչպես անդրադարձակ գրնան բնտել, թե բարականեր կան, երբ պերանացի ավանդույթը գրնա մեզ ավելի ին ժամանակներու մեղեդիներու մոդելցել կան նույնիսկ հրավորը, այդ ենթադրության հետ կարելի չէ ոչ համացանիլ, ոչ չհամացանիլ, որովհետև ինձ գտվի, որ ադիգա հավատո հանկանագի դարմն է, կամ գրնամ մեկը այդպես հավատալ, կամ չհավատալ, սակայն ի վիճակի չենք համեմատություններ անելու եւ տեսնելու, թե ասինչ տարուն ինչպես կերկեր քեղճուկը իր արդը հերգածածեն, երկու տար յետք ինչպես կերկեր եւ երկու տար յետք ինչպես կերկեր, նամանավանդ որ հավանական է ընդհատել, թե մեկ քեղճուկը մյուս քեղճուկին երկածը չէր, որ կերկեր, ուրեմն ադիգա քիչ ավելի խնդրահարույց է ինձ դտվի այս վրացական վարգածը։ Փոքրիկ մանրամասնություն մը գա, որ զիսկիչիկ մը անհանգստացուց, բայց շատ փոքր մանրամասնությունն է եւ դերևս այդ պահուն սխալմամբ սվեցավ, ինձ երբեք հայտնի չէ, թե ինչ իմաստով կարելի է վաղարշաբադի շարագնոցի եղանակները զորսքրի արավ Թահմիզյան այլոց մասնակցությամբ եւս, հիմա անշուշտ գիտենք, որ Թահմիզյան իր ուզածը չգրծավն էլ եւ նոր դվյալներ վերջերս հրադարակվեցան Արամ Գերովյանի կողմէ, որ մե հայտնի է, որ Գևորգ 4-րդ երջանկահի շատակ Կաթողիկոսը երբեմն Թահմիզյանի կրիարածները կփոխեր Բաղդադլյանի աստեցությամբ հավանաբար, կամ Մանգունվո օգնությամբ, եւ Խեղճ Թաշճյանը
Երբ բրհակները իրեն սրբակրության գվերատարնային գտեսներ թե իր գրածեն տարբեր բաներ գրված են, սակայն այս բոլորեն անգախ շատ կդժվարանամ այդ շարագնոցի բարունակությունները երաշտական տեսակետով Սիմոն Երևանցի Գաթուրիգոսի Տբրոցին հետ առնչել հետևյալ պատճառով, որ բոլոր տվյալները մեզի ցույց կտան, թե թշպախտապար, եւ այս թշպախտապարը շատ լուրջ թշպախտապար մնե, թե վաղարշաբաթ հրադարակվեցան այդ հարորները, սակայն ըստ երևույթի դիրագան Կոստանդնու Բոլսո ավանդություններն է, որ այդտեղը մարմնավորվեցան, իսկ Սուրբ Էջմիածին երկված եղանակներուն ըստ վառ մեծամասնությունը թշպախտապար անդառնալիորեն գորստյան մատնվեցավ, բամը որ ողբերգական կարելի է համարել, մի քանի բացառություններ կան, գիտենք զորօրինակ, որ Մագար Եգմալյանի 1896-ի հրադարակած Սուրբ Պատարագի մեր բոլորին սիրած և գրեթե ամեն օր երգած հայր մերը, վաղարշաբաթի ոևէ հադորները մեկուն մեջ չի գտնվի, այդ պատարագամադույցին մեջ ալ չգա, Եվ ադիգա իսկապես կրնա Սուրբ Էջմիածնի հարուկ ավանդական եղանակը եղած լալ, ինչպես որ նշված է հարաճապանին մեջ։ Բայց կդժվարանամ երևանցի հետ առնչել վաղարշաբաթի շարագնոցի եղանակները այդ աշխարհակրության տարբերության պատճառով, այսինքն կարելի է ենթադրել, թե ինչպես ասիք Սուրբ Էջմիածնը յուրահատուկ Տբրոցը ուներ իրեն հարուկ եղանակներով, տարբերակներով եւ ավանդությամբ, եւ թշպախտապար գտվի, թե այդ ավանդութենեն շատ քիչ բան մնացած է մեզի։ Եթե գսխալիմ ասոր մեջ ինձի մեծ ուրախություն պիտի պատճարե սխալիլս, սխալը լալուս մասին համոզվիլը, գուցե որոշ բաներ պահպանված են, որոնց մասին լուրջ ունիմ, բայց դժբախտությունը աներ, որ ցայնակրության ծանոթ երաժիշտները գլխավորաբար բոլսեցիներն էին, թեև Թաշկյանը սերունդը հասցուց դեղացիներու, որոնք սկսան նոտակրությունը գործածել, որոնց մե Եգմալյանը թերևս ամենեն ագանավորն էր։ Հիմա դառնանք Արուսյակ Թամրազյանի ասածներուն։ Շատ մանրամասնությանս հետ կհամացանիմ, սակայն իր եզրակացությանս մասին վերաբահ եմ։ Կդժվարանամ ասել, թե երկու տարբեր համագարկ կար մին գրոնավորներու համար և մյուսը դքեդ աշխարհականներու համար։ Ես պիտի ուզեի ձեր ուշադրության հանձնել… Շատ ներողություն, միայն մի բան։ Ոչ թե համագարկ, խազագրության մի համագարկ կար, բայց երկու մեթոդ։ Համագարկին եւ մետ աղեք շատ լավ։ Որտեղ չկան մանրուսման խազեր եւ շարակնոցի խազեր, այդպես դա իմ ասածը դա չէ։ Հիմա այդալ վիճելի է, բայց ես անձնապես համաձայն եմ ձեր գարձիկին հետ, թեև 100-100 վստահ չեմ, բայց նույնիսկ առոր մասին լիովին վստահ չեմ։ Շատ լավ, այդ երկու մեթոդներու մասին հիշեցնեմ, որ մեր ամենեն մանրամասն եւ խղճմիդորեն ցայնակրված խազակրյալ շարագնոցի նմուշը կամ ամենեն մանրամասն եւ ֆիլմդորեն նոտակրված խազակրյալ շարագնոցներն մին հետում երկրորդ թագավորի շարագնոցն է։ Ուրեմն չսկսինք ենթադրել, թե մեր ազնվականները եւ թագավորականները բագաս գիտակեին, կարելի է ենթադրել, թե հետումը շատ ծախնդիր մեգներ եւ իր խազերը գիտեր, գամ առնվազն այն, որ իր շարագնոցը իրեն համար ընդօրինակեց, այնպիսի ծևով մըրավ, որ գենթադրեր, թե հետումը պիտի գարենար զանազանել պարզապես անսկուշությամբ գոշտորեն երկարդևողություն ունեցող խազերը նույնացնող ցանակրության և ավելի խղճմիտ ցանակրության միջև։ Սակայն անդրագույս իրավունք ունիք այդ իմաստով, որ նշմարելի է, ես տաղարաններու բարակային ադիգա նշմարած եմ, որ աստիճանաբար խազակրությունները ավելի գոշտ կդառնան եւ հոն ուր հնակույն եւ ազնվակույն աղբյուրներու մեջ կտեսնենք շատ մանրամասն եւ բծախնդիր գերբիվ, այսպես մանավանդ նույն վանգին վրա, երբ երկար
շղթամը ունինք խազերե բաղկացած, այդպիսի բարականերուն, քանի գմոդենանք վաղ արդի շրջանին, գտեսնենք թե թե ցերակիրները եւ թե մեր առաջին դպված դաղարանները ավելի գոշտ են, այսինքն գտեսնեին թե հնակույն աղբյուրին մեջ երգար եւ նուրբ շղթամը գա, կնշմարեին թե այդտեղը վերնախաղ մգա, հադե վերնախաղ մտնենք այստեղը, բարույկ մգա, բարույկ մնալ ավելցնենք, սակայն հայտնի է, իմ եզրակացությունս այն է դաղարանի բարակային, թե խազերը այլևս գամ իրենց իմաստը գործընծուցած էին գամ այս երկողներուն համար եւ գամ կարեւորությունը գործընծուցած էին այս երկողներուն համար, որովհետեւ երկողները իրենց երկելիքը, իրենց ուզածը արդեն պիտի երկեին եւ խազերեն այն աստիճան անմիջականորեն գախյալ չէին դահարաններու բարակային, սակայն ժամակրոց եւ մանրուսմանց բարակային կարծեմ թե բացատրությունը քիչ մտարբեր է, երթալեն ինձի գտվի թե այն զարդարուն եղանակները, ուղիղ եղիցիները, մեսետիները եւ այլն, Սուրբ Պատրակի կամ ճաշու ժամվա ժամամուդները, որոնք իսկապես հնակույն աղբերց մեջ խազերու շղտաներ կգրեն եւ հավանաբար հավական ձորուն եղանակներով երկվեին, արդեն մեր հիշողության մեջ եւ 19-րդ դարու քրի առնող աշխատողներուն փորձառության մեջ անոնք թիվ գերկեին կամ ավելի ճիշտ քարոզ եղանակով գերկվեին, եւ նույնպես ինչպես վաղար շաբաթի հաջորդներեն մեկ ուն հրաչապանի մեջ կգտնենք, կրված է թե այս բաները չեն կարծանակրած, որովհետեւ յուրաքանչյուր սարգավակ բնականաբար կիդե երկել, ինչպես երբ ավետարանը կգարտացվի կամ Սուրբ Պատրանքի սարգավակի քարոզը գերկվի կամ ժամերկության, ուրեմն թիվ եղանակավ կամ քարոզ եղանակավ, ուրեմն սովորությունը գործվեցավ, հետևաբար այդ խազակրություններուն գարիքը ծևողմը անհետացավ, ուրեմն քիչմը այստեղը վտանգը գա, որ վարյակը եւ հավգիտը ասենք թե որ մեկը մյուսեն ավելի գանուխ երավ, ինձի գտվի որ երկու բարակայնալ արգա են, ժամակրոց բարակային իսկապես դերևս արարողությունները ավելի գարջ դարձնելու համար այդ զարդարուն սահմոսները սկսան կարոզ եղանակավ երկվիլ կամ կեսմտիվ եղանակավ երկվիլ, իսկ դաղարանի բարակային խազերուն իմաստը այլևս իր կարևորությունը դերևս կորսնցուց, սակայն նույն ադեն հագարակ երևույթին կհանդիպինք դաղարաններու բարակային, ուր կտեսնենք թե երբ հնակույն դաղարաններու մեջ դաղիմը բոլոր դուները արդակրված էին, որովհետև բոլորն ալբիլի երկվեին, նորակույն ժամանակներու ցերակրած եւ հրադարագությանց մեջ միայն մեկ երկու դուները վերարդատրված են, որովհետև այնքան ձանր եւ զարդարում գերբիվ գերկվեին, որ այդ բաշտամունքային արարողության ընթացքին ժամանակը, որ դրամատրված էր զորօրինակ Սրբո Պատրակի ընթացքին կոծված վարակույրի եդև ընձայից պատրաստության ընթացքին երկված իբր մեղեթի երկված դաղը, որ որոշ ժամանակ մտվյալ ժամանակ ունի, այդ ժամանակը գրնար լեցվիլ երկու դուներ երկելով, որովհետև այնքան ձանր ու զարդարուն էին եղանակները, որ ավելի դուն երկելու գարիքը չգար, ուրեմն այս պարակային երաշտական երևույթը հագարագն է պախտատման մանրուսմանց ձեր նշած երևույթին, այսինքն եղանակները ավելի ձանր դարձան, մինչդեռ ժամակրոց սպարակային ատմանուսման սամոսները եւ ժամամուդերը շատ ավելի արագ եւ կարոզ եղանակավ սկսան երկվիլ, բայց չեմ գիտեր եթե գրոնավորի եւ ոչ գրոնավորի մասին բացաջը ասել, այդ գոշտացումը, բարձացումը եւ վերջավորության խազերու անհայտ դառնալը շատ մը երկերու վրա է, դերևս ժամանակի հարաճխաղացին հետ կապ ունի, քան թե գրոնավորի գադարածին եւ աշխարհագանի գադարածին, դերևս այս սելիկս քիչ մը զավեշտալի գտվի, բայց նկատի արեք, որ այսօր եկեղեցիներու մեջ հաջախ եկեղեցականներն է, որ կհրանկեն եւ երկող աշխարհագաններուն կսեն թե ասիգա մի երկեր կամ ասիգա ձանր եղանակավ մի երկեր ժամանակ չունինք, վերջին երկու գեդեր ունի մնելիք համարոդիվ, անդրադարձակ առուսյակ այդ երևույթին ըստ որուն
Հոն ուր ավելի հին աղբյուրներու մեջ զանազան երկարդևողություն ունեցող խազերու գանտիբինգ, զորօրինակ վերնախաղ, կամ բարույկ, կամ այլ խազեր, մինչդեռ ավելի գործածած աղբյուրներու մեջ երկար թրված կդաձեք։ Ճիշտ հասկացա այդ ծրսածը։ Ուրեմն, ոչ միայն երկար, պարույկ, վերնախաղ, տարբեր խազեր։ Այո, տարբեր խազերը, իրականում երկար, որոնց դեղ միայն երկար թվաց։ Ունիվերսալ, այսպես համապատակ մի զարմանալին, զարմանալին այն է, սակայն, որ շարագնոցի բարակային հագարակ երևույթին ալգան տիվին։ Իմ ձերքերը սպրնած հնակույն շարագնոցի ծերակիլս, որ գրնա 12-րդ դարեն լալ, թեև թվական չի գրեր, սակայն զանազան ծերակրակիդական գրվաններու հիման վրա կարելի է այն շատ հին համարիլ, և նույն գարձիկին գանտիբինք նաև հոգելույս Հայրսահակ Ջեմջեմյանի Սուրբ Ներսես շնորհալվող շարագաններու մասին այդ երկու հոդվածներուն մեջ, ուրեմ այդ շարագնոցին մեջ զարմանալին այն է, որ հոն ուր մեր գլխավոր հոսանքի պատկանող դիլիգյան ուշ 13-րդ տարվա և 14-րդ տարվա շարագնոցներուն մեջ այլազան երկար դևողություն ունեցող խազերու կհանդիպի, այս շատ հին ծերակրին մեջը այդ բազմազանության դեղ հաջող կտեսնենք, որ հոն ուր երկար դևողություն խազմը պիտի ակնկալեինք, սոսկ երկար մը կրված է։ Թե ինչու ադիգա այդպես է, զանազան տարբեր ենթադրություններ կարելի է ունենալ, սակայն միանշանակ եզրակացության չեմ գրծած հասկանալ։ Մյուս կողմը, այսպես համաչափությունը կա, երբ կմոդենանք մեր ժամանակներում, նաև կնշմարենք, թե դբակիր շարագնոցներու մեջ, և ասիկա պամմնե, որ ունտեմ կանկադած է դնդեսյանը, խազակրություններ ավելի գոշտ կդառնան, այո, և օրինակ արաբյանի դբարանեն ելած ցայնքաղը զորինքը նշած է, հատկապես շատ մտեղեր ուր ցերակիր խղջմիտ գիլիգյան, ասենք 14-րդ դարու շարագնոցներու մեջ հադուկ խազեր կան, հայտնի է, թե այդ դպակրությունը պատրաստողները, ինչպես կսենք քրեհիկ լեզվավ, շատ փառագին չեն նայած, և զանազան երկար խազեր մտրած են, որովհետև այս պուլին այլևս այդ խազերը գլխավորաբար գծարային ցույց տալու, թե սավանգին վրա բավական երկար պամը երկելու ես, և այլևս թատրած էին մանրամասնորեն արդահայտելու, թե այս ներողություն, մի հարց տամ, հարցվածքը պետք է, կարող եմ մի հարց տալ, դուք ինչ կարծիք ունեք Մխիթար Սեբաստացու այդ իր շարականների տպագրության և խազերի այդ հենց խազագրյալ, որքանով էր, այսինքն դա իր համար զուտ զարդարանք էր, այդպես էր, ես փորձել եմ, որովհետև համադրել խազերի հետ այդ եղանակները և ուրեմն Սեբաստացու բառերի հետ, չի ստացվել, ես առայժմ չեմ կարողացել եզրեր գտնել, այսինքն կամ եղանակներն են փոփոխվել, կամ այն, որ ինքը խազերի նշանակությանը արդեն կարծես թե տեղյակ չէր, ակնհայտ է բառարանից, և բայց ինչու էր օրինակ խազերը կիրառում, որպես ինչ լսեր։ Սիրով կբարձեմ, ասիկա գարձեմ, թե ի վիճակի եմ պատասխանում, վերջիվերջո իմ գարձիկը սուզեմ։ Ես ներողություն եմ խնդրում, մեր խոսքը սկսում է դառնալ զուտ խազաբանական բանավեճի շուրջ, մենք խոսում ենք 19-րդ դարի մեղեդիների մասին, խազաբանական հիմնահարցերի քննարկումը առանձին մի բան է, շահ կապված իհարկե մեղեդիների հետ, բայց ես այդուհանդերձ պնդում եմ, մեղեդիների հարցը հստակեցնելուց հետո միայն կարելի խազերի հարց լուծել։ Դուք հակառակ ծայրից եք մոտենում, խազաբանական պրոբլեմները լուծելուց հետո մեղեդիները ճշտել անհնարին է, իմ խորին համոզմամբ։ Հիմա մենք քննարկում ենք խազաբանական պրոբլեմատիկա, որը մեզ տանելու է հարցի դետալիզացվածության, մանրամասների ենք մտնելու, որը զուտ խազաբանական խնդիր է։ Իրավունք ունիք, ուրեմ բիրիչանամ համարոդիվ արուսիագին հարցին հակուրդ տալ, նույն աժամանակ մեր նյութը վերաթարցնելով մեր գլխավոր նյութին, որովհետև դիսեի, որ այստեղը շպումը շատ ավելի հարազատ է այս երկու հարցերուն հետ, այսինքն մեզի հասած մեղետիներուն ձակումը և խազից գիրարգումը։
Ուրեմն սեպաստացի այդ խազերը հոն դրա ոչ թե իբր զարդ, այլ որբեսի ցույց տա, թե զորօրինակ շորորդ ցայնի շարական գա, չեմ գիտի թե սեպաստացին ալ նույնը օգտագործած է, բայց 1807-ի բոլսո մաշտոցի Սուրբ Պսակի արանոթյանը սկիզբը շարական մգա, որ իմ կարծիքով սպարագանոն է, որովհետև շարագնոցի մեջ չի գտնվիր, սակայն ինքը հոն կրած է, ասած է, թե ադիգա պետք է երկվի թակավոր երկնավորի կամ խորութ խորինի եղանակով, այսինքն խազերը այնպես ձևով մզերեղած է, որ գտնենք Արաքելո աղավնոյի մեջ եւ կամ այդ բոլոր այդ ըստորապաժանման այդ ընդանիքի խազերու մեջ, որբեսի ինչ ձևով որ դուք երկեք արդեն Արաքելո աղավնոյի եղանակը, որուն համար եղանակ մը գիտեք արգավ, ուրալ գտնվիք, նույն ձևով ալ այս պիտի երկեք. Ուրեմն գիտենք, որ երբ Կոմիդասյան խորհուրդ խորին երկենք, խորհուրդ խորին անհասանը սկիզբն, որ զարդարեց ես վերին բերությունդ, հոս ուր այս մոդուլացիան գա զվերին բերությունդ, որոշ խազերումը գհանդիպինք, և նույն ընդանիքի բոլոր եղանակները այդ առաջին նախատաստյան գիսուն այդ խազերը ունին, այդ պատճառով Մխիթար Սեպաստվածով բարակայնալ այդ խազերը զերեղած է, ասելով թե դիբար շարականներ կան, որոնք շարագնոցի մեջ ունեն, ուստի ես իմ շարագանս հորինած եմ այնպիսի ձևով, բարերը այնպիսի ձևով կրած եմ, որպեսի այդ եղանակը կարենակ հարմարցնել այս շարագանին ևս, և այդ խազերը փոքրիկ տրոշակներ են, որ գսեն, որ ուրեմն եթե կուկիցած շարագանիդ այդտեղը այդպես գնես, սա շարագանին բարակային ևս պետք է այսպես ունես։ Եվ այս մեզի կվերադարձնե այդ հարցին, թե ինչպես Տնդեսյան և ուրիշներ եղանակները գազմեցին, որոշ եղանակները արդեն գիրեին, օդին մեջը կգտնվեին, ուր գե եկան այս եղանակները չեմ գրնարսել, և երբեք բացառված չէ, որ թարերում հնություն գրնան ունենալ այսպիսի եղանակներ, որով լիովին պետք է իրավունք տամ բարոն Նավոյանին, իսկապես միջնատարյան մշակույթի արկասիկ գրնանալ որոշ իմաստով, թե է որոշ օփոխությանց ենթարկված, սակայն շինձու բաներ չեն, այլ եղանակներ են, որոնք օդին մեջ գային, և որոնց ծագման մասին շատ քիչ բան գիտենք, ուստի պետք է զգուշն լինենք բնդել է, թե հին են կամ նոր են, իսկապես չենք գիտեր և չենք կնարբացարեր։ Սակայն այնինչ, որ կարծեմ անվիճելի է, այն է, որ մի քանի այսպիսի եղանակներու հիման վրա բազում այլ եղանակներ ևս խմբագրվեցան խազերու օգնությամբ, թեգուզ անհասկանալի խազերու օգնությամբ, ճիշտ այնպես, ինչպես Մխիթար Սեպաստացին Արուսյակին նշած օրինակներում բարակային, այդ խազերը հոն զետեղեց, որպեսի զուգահեռները ագնհայտ դարձնե արդեն ծանոթ շարագանի հետ։ Եվ ասիկա մեզի շատ կմոտեցնե միջնատարու կոնտրաֆակտում ըստված երևույթին, բանը, որ հայ իրականության մեջ շատ ծանոթ չէ իբր կորձելագերբ, սակայն գտվի, որ դիրարգված է իսկապես, սակայն եթե փախտանենք բյուզանդական ավանդության, բյուզանդական ավանդության մեջ, միջնատարյան ավանդության մեջ, այնչափ տարածված էր, որ ընդունված սկզբունք մներ, և նույնիսկ հադորներ կան, որոնք ավտոմելոն գոչված դիբար եղանակները կպաղգանան, և ուրիշ շարագանակիրեր, հիմնոգրաֆներ, հորինած են գդորներ, բացեի բաց, ասելով թե այս իմ հորինած այսինչ Սուրբին նվիրված շարագանս, պիտի երկվի այսինչ ասինչ եղանակով, ասոնք ալ պրոսոմոյոն կգոչվեին, պրոսոմոյոն, ով գիտե այսպիսի ինչպիսի բաներ կգադարվեին նաև հայոց մեջ, սակայն տարբերությունն է, որ եթե այս բաները մենք կգադարեինք, դերևս ոչ այնքան լայն զանգվածային ձևով, ինչպես հույները կգադարած են, թե օրինակի համար շնորհալվո եղանակներու բարակային, դարձյալ պարզապես խազերու համեմատություններ ունելով, թեև չեն կնար խազերը գարտալ, կտեսնենք, թե շնորհալին իսկապես, ինչպես սոպերկ հայկականքի մեջ գրված է, ինքը աննման ուրույն եղանակներ հորինած է, որոնք իր մեջ առաջ գոյություն չունեին,
Սակայն նույնպես շնորհալին եւս օգտագործած է արդեն գոյություն ունեցող ավելի հին եղանակներ, որոնք օգտագործած է նոր բարեր գրելով, եւ նույն երևույթը շնորհալի են յետ գալ դեղի ունեցած է, բամը որ գարձեմ նույնիսկ Նիկողոս Թահմիզյանը նշած է, թե շնորհալին նաեւ միջնորդ հանդիսացած է ավելի հին եղանակներու նոր շարականներ հարմարցնելով իր մե հետո եկողներուն ալ օրինակ հանդիսանալով, սակայն նաեւ այո ներողություն. Այո, շնորհալին նույնիսկ իր պոեմների լուսանցներում նշում էր, այստեղ նարեկացու այսինչ մեղեդին ասեք, այն այդ նշան նույնիսկ ցերագրական նյութի մեջ կա։ Այո։ Պարոն Յութուջյան, վերադառնալով Արյուսյակի եւ ձեր բերած փաստարկներին, երկար խոսեցինք խազերի մասին եւ նշեցիք, որ խազերի կիրառությունը հետագա դարերում դառնում է ավելի պարզեցված եւ ավելի կոշտ։ Բացարձակապես համաձայն եմ։ Լիովին համաձայն եմ։ Բայց դա ներեցեք, եթե ես խոսակցական ձևակերպումն անեմ, ներեցեք, դա խազերի պրոբլեմն է։ Դա ուղիղ խազերին վերաբերող հիմնահարց է։ Դա կնշանակի, որ աղավաղվել են, փոխվել են, կիրառությունը ինչ ասեք եղել է, խազային համակարգի հետ է եղել։ Դա չի նշանակում, թե մեղեդիական ընթացքը ընդհատվեց, խախտվեց, դուրս եկավ, ավերվեց, չգիտես։ Ծայրահեղ դեպքում որոշ շրջանում, այո, մանրուսման շատ զարդարուն մեղեդիներ ուղղակի դուրս կորան։ Եվ մենք հիմա դրանց շուրջ չենք էլ խոսում, որտեղ չկան, ուրեմն չկան։ Մենք խոսում ենք այն, ինչ կա։ Այդ մեղեդիները շարունակել են ապրել անկախ այն հանգամանքից, թե նրանց ինչպես են արցանագրել։ Ձեր իսկ բերած օրինակները ցույց են տալիս, որ այո, խազային նիշերը կորցրել են իրենց նախնական նշանակությունը։ Իմաստնա փոխվել են, արժե փոխվել են, գրության մեթոդներն են փոխվել, իհարկե։ Նախ սկզնակ մենք գոնե հիմա 3-4 ենթահամադարք ենք կամ ենթասիստեմ ենք տեսնում խազային ընդհանուր արվեստի մեջ։ Այդ ենթասիստեմների ներսում իսկ խազային նիշի արժեքը կարող էր փոփոխական լինել։ Մենք ունենք հետազոտող, չեմ ասի թե ամենահայտնի հետազոտողը, կարծեմ Հարոյան, որն ասում է, թե ցայնեղանակից ցայնեղանակ նիշի արժեքը կարող էր փոխվել։ Մեկ խազան նիշի արժեքը ցայնեղանակից ցայնեղանակ կարող էր փոխվել։ Չեմ հավատում, թե այդպես էր, բայց ով ասաց, թե խազան նիշի արժեքը հաստատում էր։ Ով ասաց, թե ենթահամակարգից ենթահամակարգ այն փոփոխելի չէր։ Ով ասաց, թե դարից դար այն փոփոխելի չէր։ Եվ հետևապես իմ նախորդ մատենադարանում էր հանդիպած առաջարկը, խազարվեստի խնդիրները մենք կարող ենք սեղանին դնել, երբ որ յուրաքանչյուր ժողովածուի դեպքում առանձին դպրոցներով քննահամեմատական խազագրեր տրվեն սեղանին։ Այլապես այսպես ճակատային լուծումով վերցնել եւ բոլոր խազավորված շարակնոցները դնել որպես մեկ արժեքի մեկ նժարի վրա, պահպանված մեղեդիներն էլ մեկ նժարի վրա, այսպես մենք եզրահանգման չենք կա մինչեւ վերջ։ Հիմա դառնալով ես անցնեմ բոլոր արժեքին։ Անդրադառնալով թաշչանական ցայնագրություններից այդ դիտարկմանը։ Անկեղծ ասած չգիտեմ, թե պարոն Քերոբյանն ինչ է հրատարակել, ծանոթ չեմ։ Հարցը, որ դրանք թաշչանական գրառումները եղել են պոլսական, բարձրացվել է դեռևս 19-րդ դարում հենց միջազգային միջավայրում։ Եվ դրան անդրադարձել է Արարատ հանդեսը, առանձին հոդվածով ծավալում։ Ավելին Մանուկ Աբեղյանը, այդակայում ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, Գևորգ 4-րդ մեծագործ իր աշխատության մեջ է անդրադարձել։ Եվս մի քանի անդրադարձ կա, ճիշտ ասած ես դրանց հիմա վրա նույնիսկ առիթ կա հրատարակելու ճաշուշարականներ, դրա նախաբան եմ գրել եւ այդ անդրադարձել եմ այդ հարցին։ Վկայված է, որ Գևորգ 4-րդը եղել է Գունգապուի դպիր եւ սովորել է այն եղանակները, որ ինքը սովորել է, Էջմիածնից պոլիս եկած ավակ սարկավակ Թեոդորոսից։ Թեոդորոս ավակ սարկավակն իր հերթին Էջմիածնում կամ աշակերտել է Սիմյոն Երևանցում վերջին տարիներին, որտեղ շատ առաջացած տարիքում էր եկել պոլիս, կամ թե չէ, եթե նրան չի տեսել, այդ դպրոցի շրջանավարտ էր։ Հետևապես Կոստանդնուպոլս Գևորգ 4-րդ մեծագործի քրիստոնեական կաթողիկոսի երկացները ակունքով կոնե Բաղարշապատյանը։ Հիմա ինչ վերաբերում է պարոն Քերոբյանի ասածը, որ փոխանցեցիք, թե Պախտադլյանով էր խմբակ, ճիշտ հակառակը, վկայված բան է, որ Պախտադլյանը կեսից նույնիսկ նեղացել եւ հեռացել է, որ Թաշճյանը պատեհապաշտորեն առավելությունը տալիս է Գևորգ կաթողիկոսի երկացին, իսկ իր շքեղ տարբերակները, որոնք
ձեր ասած մելիզմատիկ հավանաբար ավելի ծեկծեկուն է եւ այլ չի դրարվում։ Ուրեմն ճիշտ հակառակն է եղել։ Պարտադյանը առհասարակ դեր չի խաղացել այս դեպքում կամ նվազ դեր է խաղացել։ Ավելին որոշ կարգեր մեղեդիապես բացակայել են։ Երկրորդ չորրորդը կամ չի երկել, կամ երկացները Թաշյանին եւ երկրորդ չորրորդին չեն համապատասխանել։ Եվ ներգրավել են այլ ինֆորմանտներ, այսպես ասենք, մասնավորաբար գրի են առնվել օրինակ Գևորգ Այվազովսկուց, Հովհաննես Այվազովսկու եղբորից, Մխիթարյան տարբերակներ են գրառել եւ զետեղել շարակրոցի մեջ։ Համեմատել են որոշ տարբերակներ վերցնել են նոր ջուղայի տարբերակներից։ Էլ չեմ ասում, դուք ասում եք Էջմիածնի պահպանված տարբերակ չկա։ Օրնության քաղվածքների ժողովածուն հրատարակվել է արդեն Գևորգ IV-ի մահից հետո։ Օրնության քաղվածքների համար երկողներ են հանդիսացել Սահակ Վարդապետ Ամատունին, հետագայում որ կոմիտասի ուսուցիչներ, Վահրամ Եպիսկոպոս Մանկունին, ուրեմն Արշակ Բրուտյան եւ այլն եւ այլն մարդիկ, որոնք Էջմիածնական դպիժների սարկավագների վարդապետների։ Վերջապես Մակար Եկմալյանը Էջմիածնական դպիր էր, եթե նույնիսկ ստիպած էր Գևորգ Կաթողիկոսի օրոք պատարակը ձայնագրել Գևորգ Կաթողիկոսի երկացից, հետագայում պատարակի մշակման դեպքում Գևորգ Կաթողիկոսը վաղուց չկար, օգտագործեր ձեր ասած կորս իբր կորսված Էջմիածնական օրինակներ։ Կոմիտաս վարդապետը Էջմիածնի միաբան էր, վաղուց արդեն Գևորգ IV-ը չկար, կարող էր հանգիստ օգտագործել իր միջավայրում իր ուսուցիչների երկած Էջմիածնական տարբերակները, բայց կարծես թե նորից հավատեն ցայել Թաշչանական գրառումներին։ Այսինքն թե տարբերություն ժամանակի թե գրված վկայված օրնության քաղվածքներով, թե ժամանակի հեղինակավոր Էջմիածնական բանականների երկած միավորների տարբերություն Թաշչանական գրառումների եւ Էջմիածնական ավանդույթի կամ չի եղել կամ եղել է այնքան չնչին, որ այս հեղինակավոր երաժիշտները հավատեն ընծայել սրա։ Սա իր հերթին։ Հիմա իմ խորին համոզմամբ խազերի վերցանման հարցը չի կարելի տնել մեղեդիների ստույգության հարցերից առաջ։ Եթե մենք այսպես տնենք, դուք խազերը կամ մենք ձեզ հետ միասին խազերը վերցանելու ոչ մի հենք չենք ունենալու։ Եթե մենք շարքից հանենք գոյություն ունեցող երաժշտական կենդանի ավանդույթը, մենք ինչի համեմատենք խազը ճշտելու։ Ճիշտ հակառակը, մեթոդաբանությունը, որը կիրառվել է եւ կիրառվել է լեզվի գրի գրեդի ուսումնասիրության բնագավառում, ես կարծեմ մեկ առիթով ծածես բերեցի ոտքի վրա խոսակցությունը, ենթադրենք դեմոթական եւ հերատական գրեդի վերցանությունը Շամպոլյոնի կողմից Ֆրանսիայում տեղի է ունեցել կամ կազմակերպվել է ոչ թե ղպտերի, ոչ թե օթի մեջ, ղպտերենի վաղուց փոխված, աղավաղված, այլանդակված արտասանությունը, որ պահպանվել էր ղպտի եկեղեցում, այդ արտասանության հիման վրա բառային իմաստների վրա վերակազմել են ուրեմն հնագույն հերոգլիֆիկ համակարգերը։ Այսինքն նույնիսկ փոփոխական իր բոլոր ամբողջությամբ պատկերացնում եք, մի քանի հազար տարվա ընթացքում լեզուն ինչ կարգի փոփոխություններ կարող է գրել, անհամեմատ ավելի քան երաժշտությունը։ Անգամ այդպիսի փոփոխված ցիսական լեզու հիմք է ծառայել հնագույն եգիպտական գրի վերականգնման։ Դուք առաջարկում եք մեզ անհավանական անորոշության տարածք տեղափոխել մեր պահպանված մեղեդիական զանգված, չգիտենք, միջնադար են գուցե, միջնադար չեն գուցե, եւ անկախ այս զանգվածից վերցանել խազը, դա անհնարին կլինի։ Ինչի համեմատ վերցանել խազը։ Խազը երաժշտական հնչական արժեք է, եթե հնչական հիմքը կորսված համարենք կամ անորոշ հայտարարենք, ինչի համար վրա է վերցանել խազը։ Ուրեմն պիտի հավատանք Արթուր Շահնազարյանին, որ նստում մի բան հնարում եւ ասում է, «Էս է խազի արժեքը, հավատացեք սրա»։ Սա ծեր ասած, հավատում են, չեն հավատում տարբերակն է, որը իսկապես չի աշխատում։ Եվ վերջապես, ինչ վերաբերում է փոփոխություններին եւ ժամանակին ըստվածքին, իհարկե փոփոխություն կա։ Իսկ գրավոր համակարգ, ստույգ գրավոր համակարգ ունեցող երաժշտական համակարգները չեն փոփոխվել։ Բայց ինչու ենք մենք այսօր լսում Բախի տարբեր մեկնաբանություններ։ Իսկ ինչու առհասարակ գոյություն ունի պատմական կատարողական արվեստ, եթե անփոփոխ է պահպանվել եվրոպական երաժշտությունը գրառված ձևով, որովհետև գրառված ձևով ենթարկվել է այն կարգի փոփոխությունների, որ ստիպած մի ամբողջ ուղղություն է նորից մեջտեղ եկել հին երաժշտությունը վերակազմելու եւ վերականգնելու խնդիրներով հանդերձ։ Միայն մելիզմատիկ դաշտը վերականգնելու համար, միայն Բախի մելիզմները մեկնաբանելու համար
Աստված գիտի քանի տարբերակ կա։ Էլ չենք ասում խմբագրությունները։ Շնաբելի, չգիտեմ, բուզոնի, չգիտեմ, հազար տեսակ խմբագրություններ, որոնք արվել են բախի գլխին, եւ այդ խմբագրություններով այդ երաժշտությունը եկել հասել է 20-րդ դար։ Դեռ բախին մի կողմ թողնենք, էլ վերածնունդ, էլ չեմ ասում եվրոպական միջնադար։ Դե ինչքան բարդ հարցեր են մեջտեղ գալիս, ընդամենը, ինչ ասեմ, յուբիլացիայի հարցերը մեկնաբանելիս։ Ես առաջարկում եմ այսպես. Երաժշտական նյութի ճշգրտության հարցը հնարովի հարց է։ Չկա այդպիսի բան, երաժշտությունը չի տնում այդպիսի հարց։ Չի կարելի երաժշտության վերաբերյալ առաջադրել մաթեմատիկական ճշգրտության հարց կամ պայման։ Եթե մենք գիտական տերմինաբանությամբ ենք մոտենում հարցերին, համակարգերի ճշգրտության, գոնե ֆիզիկան է օգտագործում եւ ինֆորմացիայի տեսությունը, էնտրոպիայի հարցը, այսինքն անորոշության եւ տարերայնության տոկոսը համակարգում, որևէ համակարգում, այս դեպքում երաժշտական համակարգում, երաժշտական արվեստի դեպքում միշտ թույլատրելի է եւ առավել չափով թույլատրելի է, քան որևէ այլ գիտական մակարդակի վրա։ Այսպիսի էնտրոպիայի նվազագույնին հասնելու կամ էնտրոպիայի բացակայության խնդիր նույնիսկ եվրոպական երաժշտությունը չի առաջադրում, ունենալով հնարավորինս ստույգ արձանագրման սիստեմներ, որոնք ըստ էության չեն էլ ընդհատվել, զարգացել են անընդհատական։ Ուր մնաց թե ձեր իսկ վկայությամբ, այ ձեր բանավեճից բազմաթիվ փոփոխություններ կրած, նախ բազմաթիվ ավանդույթներից սերված միջնադարում, բազմաթիվ փոփոխություններ կրած, աղավաղված ենթադրական խեղումներ ապրած մի համակարգ, որը մենք ունենք ցավոք սրտի, ողբերգականորեն ունենք որպես խազային սիստեմ, եւ դուք ուզում եք կենթանի ավանդույթը ճղտել այդ խեղված համակարգի տակ եւ համապատասխանություն չեք տեսնում, ասում եք մեղեդին խեղվել։ Իսկ եթե համակարգն է խեղված, ինչ գործ ունենք մեղեդուց։ Ուրեմն եկեք համակարգի խեղումներն հստակեցնենք, հետո փորձենք հասկանալ, թե մեղեդին ինչքան է փոխվել։ Իհարկե փոխվել է, բայց ինչքան է փոխվել միայն համակարգի խեղումները պարզելուց հետո։ Սա է իմ մոտոցը, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինձ թվում է, երբեմն իմ զգացողությունը, որ մենք տարբեր լեզուներով ենք խոսում, կամ այդպիսի վտանգ է առաջանում, որովհետև կարծեմ ոչ ես, ոչ Հայկը, ոչ դուք որևէ պահի չենք պնդել, որ ինչ-որ կամայական բաներ են տեղի ունեցել, ընդհանրապես ավանդույթից զրկված եւ Քերովբյանի մեզանից ոչ մեկ չէ։ Խնդրեմ բարձրախոսը բարոն Նավոյանին դվեք, որպես լսել գարանամ, թե ինչ կսե։ Ես ընդամենը ներկայացնում եմ այն, ինչ ներկայացնում եմ ես, հիմնական, ի դեպ ես ցույց տվեցի, որ Շարակնոցի դեպքում մենք շատ ավելի հիմքեր ունենք խոսելու այս փոխանցման մասին, որովհետև ինքը շարականների խազագրման համակարգը թույլ է տալիս, թույլ է տվել այդ ճկունությունը իմ կարծիքով։ Հայկը խոսեց այն կրվանի մասին, որ մենք հակառակ որոգայթի մեջ կարող ենք ընկնել, ինչը տեսել ենք արձանագրություններից, որ շատ հմուտ է իմպուլսի այդ մասնագետները, եւ օրինակ քննարկում են ժողովների ժամանակ, երբեմն մի օրինակացնում, ասենք դիզայն դարձվածքի այս տիպար խազահյուսվածքն է, ուրեմն այս խազահյուսվածքին պետք է համապատասխանեցնել այս այս մեղեդիները։ Ես հերթով շատ կարճ ուղղակի ուզում եմ անդրադառնալ այս մի քանի բաներին, կարծեմ թե իմ կրոնավորի ասված խոսքը սխալ հասկացվեց։ Ես ուղղակի ուզում եի շեշտել, որ դա որոշակի երաժշտական համակարգ գոյություն ուներ եւ այդ համակարգի ներսում էին շարականները կիրառվում։ Հետումն էլ այդ համակարգին ես կարծում եմ, որ տիրապետում էր։ Հետումի շարակնոց ասելուց, Օշինի ժամագիրք կամ Մանրուսում ասելիս, իմ կարծիքով մենք շփոթություն չպիտի ունենանք, որ դա հենց հետումն էր օգտագործում եւ հենց Օշինն էր օգտագործում։ Նրանք պատվիրատուներն էին եւ նրանք կարող էին դա չօգտագործել առհասարակ։ Ուրեմն այս դեպքում հարց դնել թագավորները կամ իշխանները տիրապետում էին խազերին, թե չէ, գուցե տիրապետում էին, գուցե չէին տիրապետում, բայց խազագիր մատյանները գրվում էին ոչ թե նրանց համար, այլ նրանց պատվիրով, այդ պատճառով է նրանց անունը գրվում։ Ես կարծում եմ, գիտեք, կա
Var վճարող ընդհանրապես ձեր ասածը հիշատականին եւ կա ստացող, այսինքն ստացողը նա է, ով ում համար այդ ծրագիրը գրվում է, այստեղ ավելի մի քիչ հստակ է։ Վերադառնալով նրան, թե ես ինչու էի ասում խզում, միայն կրկնում եմ, կապված մելիզմատիկ երաժշտության հետ, եւ ես դա հենց զուգահեռեցի, որ երկերի մի մասը դուրս է գալիս կիրառությունից, ինչը նշեց եւ Հայկ Օյթուջան, բայց մյուս մասը դուրս չի գալիս, եւ այս մյուս մասը, օրինակ, այնպես չի, որ բոլորը սկսեցին թիվ ասվել, թիվ չեն ասում թակավորքներ, նույն հիշես ցուկը, այսինքն ժամերգության մոտ 20% կամ 30 պահպանվել է մելիզմատիկ երգեթոցությամբ հանդիսավոր օրերի համար, եւ ես կրկնում եմ, այսինքն կարելի է ինձ փոխել, կարելի է երաշտություն, բայց կա երաշտություն եւ կա մանրագրքի խազագրություն, կարելի է դնել, համադրել եւ տեսնել, որ սրանք փոփոխված են, դա ուղղակի ակնհայտ է խազերի բաշխում, խազերի հյուսված որ վանքի վրա եւ այլն եւ այլն, սա առնվազն, խոսքը շարակնոցի մասին չի։ Տեսեք, խազագրությունը մելիզմատիկ որպես կանոն փոփոխություն չի կրում։ Այն պահից, երբ մենք սա ունենք, դա 13-րդ դարից մինչև 17-րդ դար, այս ծրագրերը զարմանալի, այսպես ոսկերչական ճշգրտությամբ անփոփոխ խազագրված են։ Այսինքն, եթե կան տարբերակներ, օրինակ առաքելսու խմբագրությունը, այդ տարբերակները անպայման նշվում են լուսանցքներում։ Այսինքն, սա այնպիսի ինպիսի բարձր արվեստ էր, ինպիսի մանրագրքի դիրագործված, տար խազերով, այդ տար խազերը փոխվում են, ի դեպ, որը ըստ ուշ ավանդույթի պահպանված կատարման որակն է ցույց տալիս, խազերը չեն փոխվում։ Ուրեմն, սա մեկ, այսինքն ինչու եմ ես խոսում այս քիչ թե շատ խզումի մասին, կրկնում եմ, կապված մելիզմատիկ երաժշտության հետ։ Ինչ վերաբերում է պարոն Քերովբյանի աշխատանքին, որի արժեքը հենց այդ փաստաթղթերի հրապարակումն է, որը ես խորհուրդ կտամ կարդալ իսկապես երաժշտագետներին, որովհետև բայց քանի որ գոյություն ունի 8 ձայն համակարգ, որը շատ հարուստ եւ ճկուն համակարգ եւ մեր հարստությունն է, որ մեզ հասել է, ուրեմն նույն եղանակը կարելի է երգել ծանր, հորդոր ձևով, այսինքն դա եղանակի աղավաղում չէ, եւ իր մոտեցման կարեւորությունը ինձ համար սա է, որ ոչ թե առանձին եղանակներ պետք է սովորեցնել մարդկանց, այլ սովորեցնել ամբողջ համակարգը տիպար եղանակներով, ինչպես լեզուն։ Ինչ վերաբերում է ձեր այդ բախի օրինակին, խազերի եւ եղանակների օրինակը շատ ավելի առարկայական է, տարբերությունը եւ նույնությունը։ Ես միայն կապված այդ բախի օրինակի հետ ուզում եմ վերել այն հարստությունը, որտեղ մենք ունենք բարդություն, մենք ոչ գրավոր օրինակներ այդ տետրերի, որոնք օգտագործվել են, առավել եւս բերանացի երկողների ցայնագրությունները, այս ամենը այս հարստությունն էլ է եղել եւ ինչ որ տեղել կա։ Այն որ այո, բայց ո՞վ է շխտում դա։ Ես խոսում եմ հարուստ հիմա, երբ որ դուք խոսում եք բախի եւ երաժշտության խնդիրների մասին, ես ուզում եմ ուղղակի մի օրինակ բերել, որ այո, 19-րդ դարում լիմոնջան համակարգով գրի առնելու դեպքում անգամ գոյություն ուներ այդ խնդիրը, եղանակների
սպեցիֆիկային եղանակների յուրօրինակությունը չկորցնելու, որպեսզի դա արտահայտի համակարգը, որովհետև մենք գիտենք, որ դա էլ է այսօր կորցված ցավոք սրտի այդ երկեցությունը, բայց կային շատ ավելի նուրբ ձայնամիջոցային բաժանումներ, ասենք օրինակ ըստ տնտեսյանի, եթե ԱԿ-ը աճեմին համեմատ գրվի շարական իր դարձվածքին պիտի համապատասխանե, այսինքն գրության պատճառով պիտի քողարկվի բուն եղանակին եւ դարձվածքին կառուցային հարաբերությունը, մյուս կողմանը պետք չէ ձայները կորցնցնել, այսինքն այստեղ միայն իրենք ընտրում են թե այս եղանակի համար որ ձայնից սկսեն գրառել, որ լիմոնջան համակարգով, կամ վերջապես կտեսնենք որ գրության ժամանակակից ընթերցումը թույլ չի տար տեսնելու այն ժամանակ Նյուհյուֆթ եւ Աջեմ մակամներով բացատրված տարբերությունը, եւ ասենք վերջում եզրակացնում եմ, համառոտելով կգնանք հաստատել, թե մոտավորապես 1.5 դար առաջ կջանային ձայնեղանակը լավագույնս գրել, իսկ այսօր կջանանք ձայնագրությունը լավագույնս կարդալ, այսինքն արդեն այստեղ խոսքը դեռ լիմոնջան արդեն լիմոնջան համակարգի մասին է, ոչ թե խազերի, եւ մեր այդ 8 ձայն համակարգի նրբությունների, իրանց անցումների, ինչպես անեն, որ ասենք, չգիտեմ, ԱԱԾ-ը դարձվածքը կամ ԱԿ-ի ու ԲԿ-ի հետ առնչությունները չջնջվեն, ինչպես գրի առնեն, սա կապված ձեր բախի դիտարկման հետ։ Տնտեսյանի ասացի ուրիշ բան ենք ենթադրում։ Տնտեսյանի ասացի ենթադրում ենք, որ դարուկես առաջ իրենից կենթանի ավանդույթներ առաջնորդում։ Իսկ իր շրջանում այո, իհարկե, փորձում էին պահպանել համակարգերը, համակարգը։ Բայց ինչ որ առումով, երբեմն ընկնում էին նույն ծուղակի մեջ, որն է ճշմարիտը, որն է սրբազանը, որն է մեծ շոգ մաշտոցինը։ Մենք ունենք կենթանի ավանդույթ շատ հարուստ, որը երկնքից չի ընկել։ Մենք կարող ենք, ես կարող եմ որպես մարդով, խազերով սպառվում է ֆիքսել այնտեղ, որտեղ կա տարբերություն։ Ինձ համար դեռևս պարզ չէ, թե առայժմ ես ինչպես ասացի, ուսումնասիրում եմ խազերը, բայց դեռևս պարզ չէ, թե ինչ գործնական բաներ դա կարող է տալ։ Բնականաբար, ի վերջո, ամեն ինչը համեմատվում է կենթանի ավանդույթի հետ, բայց մենք պետք է շատ զգուշավոր լինենք բոլոր ձևակերպումներում, եւ որևէ մեկը չի ասում, որ սա 19-րդ դարը է վերջ։ Ես խոսեցի միայն մելիզմատիկ, նարեկացու, շնորհալու երկերի մասին, կարող եմ մանրամասն ցույց տալ, բայց ինձ թվում է դրա կարիքը չկա։ Պաստորեն, մենք հիմնական հարցի շուրջ վեճ չունենք, այո, կենթանի ավանդույթն է առաջնորդողը։ Ինչ վերաբերում է մելիզմատիկային եւ մանրամասնորեն գրառված մանրուսման երկերին, այո, համաձայն եմ, դրանք այդպես էլ հավանաբար գուցե եւ ավանդվել են կամ գուցե չեն ավանդվել, չգիտեմ, բայց դրանց գեր մեծամասնությունը ցավոք սրտի այդպես էլ մոռացվեց, դուրս եկավ, եւ մենք հենց այն պատճառով, որ կենթանի ավանդույթը չկա ուղիցիների եւ այլն եւ այլն, մենք չենք կարողանում վերականգնել դրանք։ Հենց խնդիրը հենց դա է, այո, որտեղ մեղեդիները մահացան, իրառությունը, կենթանի ավանդույթը մահացավ, դե դրա համար խազային համակարգը չենք էլ կարող էականորեն շեղվեց։ Հիմա, քանի որ մենք շատ կարճ ժամանակ հետո ընդհատվելու ենք, ուղղակի ավարտվելու է ծրագիրը, ես իմ եզրահանգման խոսքի իրավունքից չեմ օգտվի, համարելով, որ Արուսակի հետ մենք այլևս վիճաբանություն չունենք, խնդրեմ ձեր եզրահանգման խոսքը, պարոն Յութուջյան, համեցեք։ Շատ շնորհակալ եմ։ Նախ պետք է ներողություն հայտնեմ, որովհետև Արուսյագին խոսարձադնը երկիցս գաբը ընդհատվեցավ, չեմ գիտեր, եթե հանցանքը իմ գողմես էր միջածանցի դգարությունը կամ Հայաստանեն ուստի թշպախտապար գործընծուցի որոշ ըսվածները, վստահեմ, որ շատ հետաքրական և շահեգան եղած բիլլան։ Հիմա, պամը որ բիլյուզեի, ասիկա իմ կրատարանես հանեցի բիլյուզեի ծույց տալ, աս ծայն հանաբադի հադորն է, զոր վերջերս հրադարագեց Արամ Քերովպյան, և շատ իրակրական և արժեքավոր հադորմն է, որովհետև մանրամասնորեն վերադարձած է պատրիարքական երաշտական հանձնախումբի ադենակրությունները, այս նիստերուն ոմանց զանազան տարբեր անձեր նախակահած են, վերջին նիստերուն սովորաբար Դնդեսյանն էր, և եթե կուզենք հասկանալ, թե մեր եղանակները ինչպիսի ձևով գազմվեցան և այնպես մեզի հասան, պետք է նկատի առնենք, որ այս կենթանի ավանդությունը նաև
Զանազան խմբակրմանց ենթարկված է եւ նույն բանը գտեսնենք նաեւ օրինակի համար Սուրբ Լեհրան բարակային բյուզանդական ավանդությամբ Աթոսները, ուր վանականները դասնամյակներով երկած են նույն բանը, սակայն երաշակետ մի եկած է եւ իրենց համոզած է այս կամ այն ձևով, թե հինը եւ ավանդականը եւ ճշմարիտը այսպես է եւ այդ բարակային վանականները փոխած են եւ լքած իրենց նախաբես ըրած, ուրեմն այդ տեսակի երևույթներ ալ ծայրահեղ դեպքին կբադահին։ Համենայն դեպս ինձ գծում է, որ բարդինք այո, չանալ այս մեր գենտանի ավանդության վկայող ցայնակրությունները մեծավ մասամբ 19-րդ դարեն, ինչպես ասիք, իբր առանցին մարմին մը լիարժեքորեն ուսումնասիրել, ըմբոշխնել, այդ եղանակները վերագենտանացնել։ Սակայն, եթե ուզենք ըստուկել կամ ապացուցանել այս եղանակներուն հնությունը, ինձ գտվի, որ չանալ զանազան համեմատություններու որոնում գադարել խազակրությանց հետ դրամապանական կայլ մնի, այսինքն ես կարծեմ, որ սխալ մեթոդապանություն մը չէ համեմատել խազերուն հետ։ Վերջի վերջո, եթե ունին խազակրություն մը, որ անհասկնալի է լալով հանդերձ 13-րդ դարեն գուկա եւ եղանակ մը, որ 19-րդ դարուն կրի արնված է, երբեք անդրամապանական չէ երկուքը կովկովիտն է։ Հիմա հարց դրվեցավ, ուցե խազերը գրնանք վերձանել առանց եղանակներուն նայելու, այդ չէ պատճառը, որ ցարտ խազերը վերագանքնելու դեսագետով այսպես բոլոր այդ աշխարհանգնել փորձողները անշրջանցելի բադնեշիմը զարգաց են իրենց կանգերը։ Ես հետևյալ հարցը պիտի դայի։ Ես պիտի ասեի, որ պամը գա զոր բարդինք ընել և այդ խազերը ուսումնասիրել առանց եղանակներուն նայելու, դեսնել, թե խազերը իրենք, եթե հարերուն հետ համեմատենք և դեսնենք, թե ասինչ կամ անինչ խազը նախատասության այսինչ կամ անինչ տեղը գտնվ և զանազան վերլուծմանց ենթարգենք սիստեմատիկ համագարկային ձևով, թերևս որոշ եզրակացությանց կգրնանք հանգիլ, չեմ կարծես թե կգրնանք վերձանել եղանակները, սակայն մեր վիճակը ձևով մը ողորմելի է այդ իմաստով, որ խազերու մասին իսկապես շատ քիչ հավաքար ունինք, այդ մեխանիզմերը, պաշտոնները, որոնցով խազերը կգործեին միջին տարուն, ծորչապատեն, որ ադիգա չենք կգրնար հասկանալ, վերձանման մասին խոսիլը դժվար է։ Բաղդադլյանի մասին իսկապես մինչև վերջերս կգարձվեր, ինչպես որ Բարոն Նավոյանը ասաց, եւ ադիգա գլխավորապար Արիստագես քահանա Հիսարլյանի քրկուղի հիման վրա, որ Բաղդադլյանը սրտողեցավ, նշмарելով, որ իր երկածը չէ, որ գարցակրվեր, այլ կաթողիկոս նախաբադություն դմզայր, այլ եղանակներու եւ բարգացած Կոստանդնուպոլիս վերադարձավ, ադիգա գրված էր։ Սակայն Քերովյանի այս քրկին մեջ են հայտնի գլա, թե այդ Հիսարլյան քահանայի կրածը ճիշտ չէ, և նամակներ ունինք, որոնք հագարակը գվգային, այսինքն թե Բաղդադլյանը կամ Տերցագյանը շարունակեց մնալ Սուրբ Էջմիածին, և չագնգալված աստիճանով աստեցություն ունեցավ, ին բարեկամը ըլլալով Քևոր կաթողիկոսի։ Եվ թե Թաշճյանն է, որ ավելի խոցելի վիճակի մեջ կդավ ինքը, դեսնելով, թե Կաթողիկոսը իր քրիարածները փոխած է, եւ ասիկա հայտնի եղավ այն բուլին, երբ Թաշճյանի բրագներ գղրգվեին սրբակության համար։ Ուրեմն դոկտոր Քերովյանի քրկին հետաքրական արդյունքներն ին այս է, որ ցարտ կգարձվեր, որ Թաշճյանի շարագնոցը Թաշճյանի ուզածին պես եղած է, մինչդեռ խենջ Թաշճյանը շատ փողոքած է եւ նամակներ պահպանված են եղածին դեմ, իսկ դժբախտությունը այն է կամ զարմանալին կամ ասենք նախախնամության հեքնանքը այն եղած է, որ հրադարակվել են ետքը, սակայն բոլորը այդ շարագնոցը Թաշճյանի հետ առնչած են եւ ստիպված եղած է Թաշճյանը ինք մամլո մեջ այդ աշխատանքը պաշտպանելու, հագարակ այդ հանգամանքին, որ այդ շարագնոցին մեջ կային բաներ, որոնք ինքը համամիտ չէր եւ թե իր կամքին համեմատ չէր, որ եղած էր ամեն ինչ, համոզված չեմ, թե Քևոր կաթողիկոսի
Սուրբ Էջմիածնեն եկած անձնավորության աշակերտած լալու հանգամանքը բավարար էր այդ հաջորդներուն մեջ Սուրբ Էջմիածնի տարբերակներու բահմանումը։ Գիտենք, թե ժամանակակից Սուրբ Էջմիածնա միապաններու խումբը շատ մեծ փողոք հարույց այդ հաջորդներուն թեմ, իսկ ոլսեցի կալ անոնց թեմ անհամությունները ստեղծեցին, բնտելով թե անոնք աղավաղված բարսկական եղանակներու նախաբադվություն գնձայեին, սակայն ճշպախտությունը կմնա այն, որ Սուրբ Էջմիածնի գարձեցյալ բարսկական եղանակները, զորս պիտի ենթադրեի, որ տարբերը լալու են բոլսական եղանակներեն պահպանված լնային, հիմա եթե համեմատենք Թաշճյանի կրիարածները այլ բոլսական ավանդույթներու մեջ, կտեսնենք, որ տարբերությունները մեծ չեն։ Եթե Չերչյանի կրիարածները, Մեհտերյանի կրիարածները, նույնիսկ Դնդեսյանի կրիարածները, որոնք քիչ ավելի հնապույր են դերևս, եթե համեմատենք Թահմիզյանի կրիարածներուն հետ, այն դպավորությունը կունենանք, թե նույն հոսանքին մաս կգազմեն, որ բոլսական հոսանքն է, և որ տշպախտապար այն աստիճան դիրաբերեց, որ ատգեզատ ինչ որ գոյություն ուներ զանազան մեկուսացյալ վանկերու մեջ, նույնիսկ Սուրբ Էջմիածնի մեջ, անոնք Գորստյան մատնված գտվում։ Պարոն Յուտյան, դուք անտեսում եք օրհնության քաղվածքների ժողովածուն, որ տպագրվել է օրհնության քաղվածքների ժողովածուն, որ տպագրվել է Գևորգ 4-ի մահվան ամեն դեպքում մահից հետո։ Դուք անտեսում եք այդ նշանավոր, ձեր իսկ ասած վեճերին մասնակցած նշանավոր վանականների, Էջմիածնական վանականների ներկայությունը եւ նույնիսկ իրենց երկացները, որոնք նույնպես ներառվել են այդ ծայնագրությունների մեջ։ Ինչ վերաբերում է Էջմիածնականների որոշ ըմբոստություններին, հաստարկ չէ, հոգևոր միջավայրում այդ կարգի աղավաղումներ հենց պորսական միջավայրում նկարագրում է այն էլ հակառակ ծայրահեգությամբ, թուրքերին հաճույք գալու եւ այլն, նկարագրում է Կոմիտաս վարտապետ, որտեղ ինչքան ծանրացրեցին մեղեդիները, դուք էլ ասացիք, որ ծանրացրեցին։ Ուրեմն այս հարցերը հոգևորականները դժգոհ էին, թե դժգոհ չէին։ Հարցի մի կողմն է, որը էական չէ, էականը բուն շարականագետ լուրջ երաժիշտների մասին է խոսքը, որը ես անուններ նշեցի, եւ այդ անուններով մարդիկ ծայնագրություններ են արել, մարդիկ մասնակցել են այդ հարցերին եւ չեն էլ ըմբոստացել։ Ներեցեք հիշատելուս։ Չէ, ոչինչ, բարոն Նավոյան, մեծ հետաքրքրությամբ կսպասեմ այս ձեր հրաչիգա ճաշու շարականներու հադորի հրադարագություն եւ հրաչապանը, որովհետեւ ցարտ երբեք դեղյակ չէի, որ նոր չուղայեն որոշ դարեր գրնան ներողված։ Եղած փոքրիկ բաներ, ընդհանրապես ճաշու շարականների հենց կարգերում վկայված ճաշու շարականների փոխադրությունը եղավ հայ հոգեվոր երաշխիքի կենտրոնն արեց, փոխադրությունը եղավ եվրոպական նոտագրության, եւ փոքրիկ նախաբան ենտեղ գրեցի անդրադառնալով այդ պատմությանը։ Անշուշտ իմ ձեռքի տակ այդ նյութերը չեն եղել, որ հրատարակել է պարոն Քերոբյանը, ես կնայեմ սիրով, դե ինչ հրատարակ հակած հարցը դառնում չէ, այն որ վկայված անուն կա Թեոդորոս Ավակ Սարգսակյան եւ ԱՄՆ-ն հավակացավ Գևորգ 4-ն է ասել, որ ես նրանից եմ սովորել այս մեղեդիները, դա փաստ է։ Հիմա ինչ չափով է ինքը հիշել, ինչ չափով է դրանք աղավաղվել, Բաղդադյանն ինչ չափով է ազդել, սրանք հարցի մյուս կողմն են։ Վերջին հաշվով այդ Պորսահայ հանձնաժողովների բանավեճերը հայտնի բան է, որ դրանք այդպես էլ արդյունք չտվեցին։ Տնտեսյան արձանագրեց իր ուզածը, Չերչյանը գնաց արձանագրեց իր ուզը, մյուսներն էլ արձանագրեցին իրենց ուզածը, ով ինչպես կարողացավ։ Այդպես որ ինքը ներկայացնում է, թե նստեցին եւ որոշեցին այսպես արձանագրեին, այդպիսի արձանագրություններ մեզ հայտնի չեն, կոլեկտիվ որոշում Պոլսում չի կայացվել։ Գարձեմ, թե պետք է ամենայն հարկանոքսեմ, որ գսխալիկ արդեն Քերովփյանը հրադարագեց այդ նիստերուն ադենակրությունները, որոնք կորուսյալ կգարձվին, սակայն Երուսաղեմ պահպանված էին, եւ որոնց անդրադարձած է Լևոն Դնդեսյան, Դնդեսյանի որդին, որ ասած է, որ այդ արձանագրությունները կովս պահված են ամբողջությամբ, եւ Թորքոմ Բադրիարք Քուշագյանի օրոք անոնք Երուսաղեմ փոխադրվեցան բարեփախտաբար եւ գորուստե բրգվեցան, եւ նորայր եպիսկոպոս Բողարյանի ծովագանի մարտցակին մեջ գային, սակայն ոչ ոք նշмараձ էր, եւ ուրեմն Արամ Քերովպյանին գբարդինք, որ Երուսաղեմ գնաց Ադոնք կդավ նգարեց եւ Իլույս ընծայեց, եւ այդտեղ գտնվին վիճապանությունները եւ զանազան անհամացայնությունները, սակայն
Իսկապես Դնդեսյան կրի արած է այդ բաները, որոնց մասին համաձայնություն գայացած է, անշուշտ այդ հանձնաժողովի վերջին օրերուն անդամներուն տիվը բացած էր, ոմանք հույսերն ընդդրած էին, որովհետև անշուշտ Թաշկյանի և Սուրբ Էջմիածին եղած գործը արդեն լույս ելած էր, և բոլոր երաժիշները հուսախապ եղան, թե իրենց աշխատանքը չէ, որ հրադարակվեցավ, սակայն եղանակները այնքանալ դարբեր չեն իրար մեջ, եթե ցանոնք համեմատենք։ Հուսախապ էին եղել, դա իսկ վկայում է, որ ամբողջությամբ այդպես էլ նախ եզրահանգման չեկան, և այդ եզրահանգումից էլ, եթե նույնիսկ ինչ-որ հարցերում եկել են, Տնտեսյանի արձանագրությունը հաստ չէ, որ արտացոլել է ամբողջ այդ բաները։ Հաստ չէ, որովհետև յուրաքանչյուրը նրանցից, յուրաքանչյուրը իր մեղեդիներն ուներ, իր համակարգն ուներ, եւ եթե բոլորը, եւ եթե բերեին մեկ ընդհանուր ժողովածու, այդ ընդհանուր ժողովածուն չէր լինի Տնտեսյանինը, կլիներ այդ հանձնաժողովի կողմից կազմված ժողովածու։ Ներողություն։ Այսքան, իհարկե, այս հարցերը վիճելի հարցեր են, համաձայն, որ այդ հարցերը պետք է նայվի, ուսումնասիրվի։ Մենք պիտի ցավոք եզրափակենք մեր զրույցը, թերևս կանգ առնելով երկու կետի վրա, որ իմ կողմից պնդվեց և կարծեմ Արուսյակը համաձայնեց, որ առաջնորդողը կենդանի ավանդույթն է, և որ այդ կենդանի ավանդույթը կարևոր է խազային համակարգի բացահայտման գործում և իսկապես դեր ունի։ Եվ երկրորդ տեսանկյունը, որ դուք առաջարկեցիք, որ այդուհանդերձ կենդանի ավանդույթից զատ, որը կարող է շփոթեցնող լինել, խազային համակարգը կարող է նաև որպես փակ համակարգ ուսումնասիրվել, չեմ վիճում, գուցեև կարելի է որպես փակ համակարգ, եւ ինչ-ինչ հարցեր պարզել, բայց ամբողջությամբ շատ դժվարանում պատկերացնել, թե դա ինչպես է հնարավոր։ Ուրեմն այս երկու կետի վրա կանգ ենք առնում, թողնելով ապագային մեր հետագա զրույցները, և ասելով, որ 19-րդ դարից մեզ ավանդված հոգևոր երաժշտական ժառանգությունը երկու մեծ պրոբլեմատիկ հարցի է առնչվում. կենդանի ավանդույթի հարազատությունը միջնադարյան ավանդույթին և խազային արվեստի ուրեմն զարգացման պատմությունը, խազային արվեստի վերծանման հիմնահարցերը, որոնք առանց թեև շահկապված, բայց խիստ առանձին և բազմապարտ մի ոլորտ են ներկայացնում։ Այսքանը, խնդրեմ։ Շատ շնորհակալ եմ, ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ամենահամբերատար լսողներից, որ արդեն երևի հոգնած լսում են, շնորհակալ եմ այս զրույցի համար, ես չգիտեմ առաջնորդողը կենդանի ավանդույթն է թե ոչ, իրողությունն այն է, որ մենք ունենք կենդանի ավանդույթ, շատ հարուստ ավանդույթ, պահպանված, որը պետք է պահպանել և պետք է նաև պահպանել իր հարստության մեջ, մասնավորապես այդ ձայնեղանակային նրբությունների և այլ տարբեր ավանդույթների։ Սա հարստություն է, որը նույնպես այսօր կորստի վտանգի առաջ է, ինչպես խազերն են փորձվել։ Մենք ունենք այլ հարստագույն, աչքի հազարավոր աչքերով մեզ նայող և շատ խորունգ լրող խազեր։ Այս երկուսն էլ մենք ունենք, այս երկուսն էլ մեր խնդիրն է, որը պետք է լուծել, եւ որևէ մեկը ինձ թվում է ինչ-որ կատեգորիկ հիմնավորումները այստեղ չի արել, միակ բանը զգուշությունն է, շատ զգուշությունը պնդումների, ակսիոմների մեջ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ 19-րդ դարում էլ ամեն ինչ եղել շատ բարդ եւ բազմաբարդ, նույն Ամատունին է, ինչ ասես Թաշյանի մասին ասես, բոլորը իրար մասին, ինձ թվում է, որ իրենք ընկել են այդ ծուղակի մեջ, ճշմարիտ, այսպես կոչված երաժշտության, իսկական երաժշտության, որը միայն իրենցն է, որը մի քիչ անհասկանալի կատեգորիա է։ Եվ շնորհակալ եմ գործընկերներից, սա իմ խոսքներ վերջին։ Շնորհակալ ենք։ Այո, համեցեք, համեցեք։ Ես կգարձեմ, սիրելի բարոն Նավոյան, սիրելի Արուսյակ, թե շատ ողջունելի է, թե այսօրվա քննարկումը գրծավ դեղի ունենալ, կարծեմ, թե բոլորս ալ շատ հետաքրական նորություններու թեմ հանդիման գտնվեցանք, ողջունելի է այն, որ մեզ մեր ոչ ոք կբնդե, թե այս կամ այն ծայրահեղ տեսակետը ամբողջ ճշմարտությունը կբարբագե, և շատ մը գեդեր կան, որոնք կշարնագեն քննելի և քննարկելի մնալ։ Մեր կենդանի ավանդությունը հիրավի վտանգված է, և շատ քիչ մնացած է այդ ավանդական պերանացի կենդանի ավանդությունը,
Կոստանդնուպոլիս եւ Վենեդիկ ես այդ ավանդություններուն մնացորդները գրնամ դեսնել, բայց շատ ուրիշ ավանդական բաներ բախվանված չեմ գրծած գտնել։ Պիտի ուզեի ավելցնել, որ մեզի հասած 19-րդ տարուն արձանագրված Լիմոնջյանի ձայնագրությամբ արձանագրությունները նաև զանազան հետազոտության արժանի եւ ոչ լիովին հստակ եւ բացահայտյալ նրբություններու հետարնչված հարցեր ներգրավեցնեն մեզի, որոնք միշտ շիտակ հասկացողության չեն արժանացած, նույնիսկ վերջերս կատարված հրադարագության մեջ, ուր գարձեցյալ քարորձայներու բարձրացում կամ իջեցում այսպիսի բաներ սխալ գերբով մեկնաբանված են, ուստի դագավին շատ սորվելիք ունինք նաև այդ 19-րդ դարու արձանագրությունները հասկնալու տնջուգին նկատմամբ, սակայն փախտավոր ժառանգորդներն ենք։ Ի հեճուկս այս բոլոր գորուսներուն, որոնց ենթարկված է մեր ավանդությունը, նախանցելիորեն հարուստ և անկնահատելիորեն բարձր գեղարվեստական մագարտակի նմուշներ հասած են մեզի, որոնց մեջ շատերը մեր մեծամասնության կշարունակեն անծանոթ մնալ։ Իմ վերջին խոսքս այն է, որ հիշենք նույնպես, որ Գենթանի ավանդույթը բահբանելու և ըմբոշխնելու լավագույն միջավայրը մեր սրբազան եկեղեցիներու գամարներուն դա Գենթանի ավանդությանց ընթացքին կատարումն է, սամոսներով և աղոտներով շրջապատված սրբոց սրբապատկերներու դիմաց և խունգի անուշահոդության զուգորդված, և պամը, որ շատ մտահոգեցուցիչ է, այն է, որ առնվազն սպյուրքի մեջ շատ մի եկեղեցիներ այլևս իրենց ժամերկությունները լիովին զանց ըրած են, հետևաբար Գենթանի ավանդության ամենեն մեծ սպառնալիքներն մին այդ է։ Ուրեմն ծևով, եթե ուսկուս չլնանք, մենք ըզ մեզ պիտի տեսնենք, թե այլևս մեր ըրած երաշտակիտություն չէ, այլ հնակիտություն, և հուսամ թե կոնե մեր Գենթանության, սակայն մեր հաջորդներուն Գենթանության եւս այս կացությունը չիրականանար և կշարունակե այս ավանդույթը Գենթանի ըլլալ, և այս եղանակները ըլլա որքան հինը լան, ըլլա ուրգե եկած լան, Սուրբ Էջմիածին են կամ Բոլիսեն կամ ուրիշ տեղը, շարունակին ծաղկիլ մեր և մեր զավակներուն, շրթներուն վրա։ Շնորհակալություն, Պարոն Սուրջան։ Շնորհակալություն, որ մասնակցեցիք, շնորհակալություն, սիրելի Արուսյակ, կարծեմ, թե արդյունատիպ երթական մեր զրույցը գոնե մի միաց տեսակետներին ծանոթացանք, թե ինչպես ենք մոտենում հարցերին։ Կարևոր է ապագայում գոնե Կոմիտաս թանգարան ինստիտուտը կնախաձեռնի այս կարգի զրույցներ, իդեպ նաև ես իմացա, որ այդպիսի բանավեճ է բացվել, նաև միկրոտոնային առանձնահատկությունների մասին կարող ենք ապագայում զրուցել։ Շնորհակալ եմ և բոլորիդ ներկաներիդ։ Ստեսություն, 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 շնորհակալ եմ։